Իմ ամենամեծ վախը եղել է հարազատին կորցնելը։ Եվ դա եղել է ինձ մոտ։ Ինքը հենց այդ հայրիկն է եղել իմ համար։ Միշտ իմ կողքին, միշտ ինձ թև ու թիկունք։ Առողջական խնդիր ուներ հայրդ։ Մայրը շատ ինձ։ Երևի թե ամենաթույլը էմոցիոնալ արմով ես եմ։ Հիմա եթե դուք ինձ հարցնեք, դու հաղթահարել ես դա։ Ընդհանրապես։ Ունես չիրականացած երազանքներ։ Որ մենք լինենք այսպես շատ երեխաներով ընտանիք, բայց ես պատրաստ եմ։ Իրականում շատ դժվար է, որովհետև դու հասկանում ես, որ քեզ մոտ ամեն ինչ շատ լավ է, դու ամուսնացել ես, երեխա ես ունեցել, ինչու ես դու տխուր։ Մինչ այսօր ինձ դա նյարդայնացնում է իմ մայրիկի մեջ, այդ անձնազոհ լինելը, ամեն ինչ պատրաստ երեխաներին համար, դա ինձ նյարդայնացնում է, ես դա փորձում հակառակը անել։ Ցանկություն ունենայի, վաղուց տեղափոխված կլինեի։ Այս դեպքում ինչով էր պայմանավորված Միացյալ Նահանգների քաղաքացիություն ստանալը։ 6 ամիս հետո ծանոթությունից ամուսնացա։ Տավախությունները այդպես փոխթողնում ես ետևում եւ այդ պահի դրությամբ քեզ լավ է, ես երջանիկ եմ։ Երբ որ ծանրացնում ես, երբ որ բարթացնում ես, արդեն ամուսնանալը դեռ չի գալիս։ Ես իր կողքին այսպես փոքրիկ աղջնակ եմ ինձ զգում։ Ավելի շատ ես եմ զիջում։ Ինչ խոս։ Liferoom-ի գործընկերներն են Implantum Stomatologiakan եւ Cosmetologiakan Klinikan, Մերի օծանելիքների եւ կոսմետիկայի խանութների ցանցը։ Ինչի՞ մասին։ Դու ինչի՞ մասին։ Liferoom-ում այսօր Լուսինե Թովմասյանն է, ողջույն Լուսինե։ Ողջույն Ամալա։ Ոնց ես։ Ես կասեի կարոտած։ 3 տարի անցավ եւ ես կրկին այստեղ քեզ մոտ հյուր եմ։ Ես շատ ուրախ եմ, որ մենք նորից զրուցելու առիթ ունենք, կարծում եմ, որ բավականին թեմաներ կուտակվել են։ Ուզում եմ զրույցը սկսենք որտեղից։ Երբ նայում ենք Լուսինեին, աղջիկ, որը շատ ակտիվ կարիերայի մեջ էր, աղջիկ, որը ինչ-որ պահի դարձավ, կարելի ասել, տնային տնտեսուհի, որովհետև իրեն լիարժեք նվիրեց ընտանիքին, եւ հիմա արդեն երրորդ մաս է սա ամեն ինչի, մարդ, որը համատեղում է եւ ընտանիքը, եւ աշխատանքը։ Այս ընթացքում ինչ տրանսֆորմացիա ապրեց Լուսինեն։ Շատ դժվար է իրականում, երբ որ դու շատ ակտիվ զբաղվում ես կարիերայով, աշխատանքով, հետո հանկարծ այսպես դադար ես վերցնում, իսկ այդ դադարը եղավ աղջկաս ծնունդից հետո, հա, 2 տարի չաշխատելը։ Եվ ընդհանուր հասկանալ մայրություն, այդ ամեն ինչը շատ բարդ է, երբ առաջի անգամ է։ Եվ ես հասկացա, որ դա իմ մասին չի, որ ես կարող եմ մնալ տանը եւ մենակ զբաղվել տնային հարցերով եւ լինել լիովին մայր, որովհետև դու երջանիկ չես լինում, ամբողջովին չես կարողանում լինել դու ինքդ քեզ զգալ։ Եվ հենց այդտեղից հասկացա, որ կինը միշտ պետք է աշխատի։ Ինչ որ առումով ներքին լճացման փուլ էր, դա չնայած երջանկությանը։ Շատ դժվար փուլ է։ Իրականում շատ դժվար է, որովհետև դու հասկանում ես, որ քեզ մոտ ամեն ինչ շատ լավ է, դու ամուսնացել ես, երեխա ես ունեցել, ինչու ես դու տխուր, ինչու են լինում են այդ պահերը, բայց շատ հաճախ են լինում այդ պահերը, երբ հասկանում ես, որ դու չես զբաղվում քո աշխատանքով կամ քո հոբիով, կարևոր չէ ինչով, կարևորը աշխատելն է։ Լուսնե, իսկ այս պահին քեզ լիարժեք ռեալիզացված զգում ես, թե կան կետեր, որ կուզեիր այլ կերպ լիներ, կամ գուցե աշխատանքներ, որ կուզեիր այլ բաներ անել։ Միշտ լինում են բաց կետեր, որոնք փորձում ես տարիների ընթացքում լրացնել։ Հիմա օրինակ ինձ մոտ անգլերենը ես զգում եմ, որ ինձ մոտ մի տեսակ այսպես հետ է գնացել, լավ հմուտ չեմ կարողանում այնպես խոսել, ինչպես խոսում էի, հա, ժամանակին։ Օրինակ հիմա դասեր եմ վերցնում անգլերենի, ինչու՞ չէ, դա էլ է բաց կետ, որը ուզում եմ լրացնել։ Միշտ կան այդ կետերը, որտեղ դու չես փորձել քեզ, որտեղ դու ցանկություն ունես լինելու, բիզնեսն է այսպես փոքրիկ լինում է, հետո հետ ես գնում, մի խոսքով, հա, փորձաշրջան է կյանքում, յուրաքանչյուր տեղ։ Երեխան է դպրոց գնում, դա էլ է փորձաշրջան քեզ համար։ Քանի որ դու ամուսինդ, աղջիկդ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի եք, անգլերենի մասին ասացիր, միանգամից հարց, տեղափոխվելու մտադրություն կա, թե պարզապես անգլերենը զարգացնելու ցանկությունը։ Եթե տեղափոխվելու ցանկություն ունենայի, վաղուց տեղափոխված կլինեի, բայց ոչ մի իրադարձություն այս 3 տարիների ընթացքում, որ մենք ականատես ենք լինում, նույնիսկ այդ իրադարձությունները ինձ վրա չեն ազդում եւ ոչ մի վարկյան անգամ ինձ մոտ այդպիսի միտք չի առաջանում, որ ես կարող եմ թողնել Հայաստանը, հայրենիքը եւ հեռանալ։ Ոչ ինձ մոտ եւ ոչ ամուսնուս մոտ։
Ինչն է քեզ այդպես շատ ամուր պահում այստեղ? Ամեն ինչը. Օդը, ջուրը, ընտանիքս, ամեն ինչը. Ամեն ինչը ինձ հարազատ է եւ ես այստեղ իմ տանն եմ։ Ես դրսում իմ տանը չեմ ազգում։ Եվ ինչքան էլ ես սիրում եմ ճանապարհորդել, իսկ ես դա շատ եմ սիրում, եւ նույնիսկ երբ երկար եմ մնում Հայաստանում, ես զգում եմ, որ ես ունեմ դրա պահանջը դուրս գալու։ Ամեն անգամ նոր երկիր գնալով միշտ փորձում եմ պատկերացնել, այ այս էստեղ կապրեի եւ քիչ չեմ ճանապարհորդել, շրջագայել, ոչ միտեղ ես ինձ չեմ պատկերացնում ապրելուց եւ մեծացնելուց, դասերակելուց իմ երեխաներին։ Այս դեպքում ինչով էր պայմանավորված Միացյալ Նահանգների քաղաքացիություն ստանալը։ Դա ստանալ չի, ամուսինս այնտեղի քաղաքացի է եղել, երբ ես ամուսնացել եմ, եւ դա ավտոմատ կերպով է լինում։ Արիանս էստեղ է ծնվել, ծնվել է էստեղ, բայց ավտոմատ կերպով ստացել է երկրորդ քաղաքացիությունը։ Երկրորդ երեխան, բայց այնտեղ ծնվեց։ Այո, երկրորդ երեխան այնտեղ ծնվեց, որովհետև մենք պետք է լինեինք Միացյալ Նահանգներում, իմ ամուսնու մայրիկն էր այնտեղ այդ ժամանակ եւ հիվանդ էր, եւ մենք պետք է լինեինք նրա կողքին։ Ժամանակին, երբ դու ծանոթ չէիր ամուսնուդ հետ, չկար այդ հեռանկարը, դու պատկերացնում էիր, որ տարիներ անց այսպիսի կինես լինելու, ընտանիքը այսպես քո կյանքում գալու է առաջին պլան ու հետ է մղելու բոլոր մյուս գործոնները։ Պատկերացրեք, այնքան էլ հեռու այդպիսի անպատկերացնելու բան չէր ինձ համար, սա, որովհետև ես միշտ տեսել եմ իմ մայրիկի կողմից, որ առաջնահերթ ընտանիքն է, առաջնահերթ երեխաներն են։ Երևի թե այդ ամենը տեսնելով հասկանում եմ, որ ավտոմատ կերպով հենց այդպես էլ պետք է լինել, որովհետև ինչ տեսնում ես մանկությունում, հա, այդպես էլ լինում է, ազդում է համենայն դեպս երեխայի վրա։ Այս դեպքում երևի թե ուղղակի կողքի տպավորությունն էր քեզնից, որ բոլոր պատկերացնում էին կարիերիստ։ Չէին սպասում, այո, բայց ես գիտեի, որ այդպես է լինելու, ինչ որտեղ սպասում էին դրան։ Տեսնում ենք, խոսացինք, որ երբ որ ամեն դեպքում ամեն ինչ ընտանիքի շուրջ էր կենտրոնացած, ինչ որ առումով սթրեսային էր, որովհետև նաև ռեալիզացվելու կարիք կար։ Դու մինչև այդ պատկերացնում էիր քեզ միայն տանը, բայց հասկացար, որ չէ, դա քոնը չէ, թե պատկերացնում էիր, որ միևնույն է, հետո էլի համատեղելու ես աշխատանք։ Չէ, համոզված էի, որ միևնույն է գալու է, որ համատեղելու եմ, եւ նույնիսկ երկու տարիներ երկար ինձ համար այդ դաթարը, որովհետև երբ մարդ չի աշխատում, նա չի կարող լիարժեք երջանիկ լինի։ Եվ հատկապես այն աշխատանքով, որտեղ դու քեզ լավ ես զգում, սա էլ է շատ կարևոր, որովհետև դու կարող ես աշխատել, բայց ամեն առավոտ արթնանալուց ստիպված գնալ ինչ-որ տեղ, դա էլ երջանկություն չի բերում, դա էլ է ստիպված ինչ-որ բան։ Դրա համար ես միշտ ասում եմ, որ պետք է շատ ճիշտ ընտրել մասնագիտությունը, ամենակարևոր պահերից մեկն է մասնագիտություն ընտրելը։ Հիմա ես խոսում եմ այն մասին, որ ես մասնագիտությունը չեմ օգտագործել, բայց շատ կարևոր է։ Ես ամեն օր համարյա թե դա եմ ասում իմ աղջկան, որ այնքան կարևոր է, թե դու ինչ մասնագիտություն ես ընտրելու։ Իսկ դու իրեն ուղղորդում ես ինչ մասնագիտություն։ Ոչ մի դեպքում, ոչ մի դեպքում։ Դու խոսում ես ստիպված ինչ-որ բան չանելու մասին, դա շատ կարևոր է, բայց դա մյուս կողմից նաև մոտեցում չի կյանքի հանդեպ, այսինքն երբեմն լինում են, չէ, բաներ, որ լիարժեք գուցե քո սրտով չի, բայց դու դա ընդունում ես ու ներդաշնակ ես լինում դրա հետ, ու ինչ-որ բաներ, որ հնարավորա նույնիսկ ամեն ինչ շատ լավ լինի, իր տեղում լինի, դու միևնույն է գտնես ինչ-որ կետ, որը թերի է, ու կենտրոնանաս դրա վրա։ Համաձայն եմ Լեովին, Ամալիա, իհարկե, բայց մենք ամեն օր ենք ստիպված երբեմն ինչ-որ բաներ անում, բայց փորձում ենք գտնել լավ կողմեր, դրական կողմեր, որպեսզի մեր օրը շատ ավելի լավ անցնի, հա, մեր ձեռքերում է այդ ամենը։ Բայց ես խոսում եմ օրինակ հաշվապահ դառնալ եւ հետո ամբողջ կյանքում զղջալ։ Այս սրա մասին եմ ասում, այն ամենագլխավոր պահերի մասին եմ ասում, որ հենց մասնագիտություն ընտրելը շատ կարևոր պահ է։ Ես դա հասկանում եմ, բայց ավելի շատ ուզում եմ նաև քո տեսակի մասին խոսենք, որովհետև ըստ իս քեզ այս առումով շատ օգնում է նաև քո տեսակը ամեն ինչի մեջ գտնելու քո ներդաշնակությունը։ Դա ինձ օգնում է, ես շատ թեթև եմ, հարմարվող եմ եւ փորձում եմ իմ կյանքը էլ ավելի չբարդացնել, որովհետև այնքան բարդ պահեր կան, մենք բոլորս այսօր այդ բարդ պահերով անցնում ենք, որ փոքրիկ
բաները պետք է չփչացնել մեր կյանքը եւ մենք ենք պատասխանատու մեր օրվա, մեր տարվա, մեր ընտանիքի երջանկության ժպիտի համար։ Մի կողմից դու մարդ ես, որը երբեք չի խուսափել հարցազրույցներից, երբեք չի խուսափել խոսելու իր կյանքի իրադարձություններից, բայց մեծ մասամբ դու խոսել ես հենց բուն իրադարձությունների մասին, ու ինչ որ առումով կա մի հատ պատնեշ, որը դնում ես քո շուրջ, ու ինչ որ առումով քեզ նաև փակ ես պահում։ Իրական, իսկապես։ Ինձ մոտ է տպավորությունն է։ Հիմա խոսենք ու թե պարզվի, որ սխալվում եմ, բայց տպավորությունը, որ անկախ նրանից, թե դու որքան կխոսես, միևնույն է, հա, կամ մի հատ պատ, որը դնում ես քո և մարդկանց միջև ու մինչև վերջ չես բացվում, կարիք ունենում ես պաշտպանվելու, թե դու կարծում ես, որ այդպես չի լիարժեք բացես։ Հա, ես չեմ, ես դա միգուցե դու ես դա նկատում, մյուսն է նկատում, ես դա չեմ նկատում, որովհետև ես ինքսի մեջ գիտեմ, որ այդ պատնեշը չունեմ և ես ունեմ մեծ ընկերական շրջապատ, ում մոտ ես շատ բաց եմ, այնպիսին եմ, ինչպիսին կամ, ես առօրյայում եմ շատ բաց, այնպիսին ինչպիսին կամ, ես ոչ մի հարցից չեմ խուսափում պատասխանելուց, միգուցե դա ուղղակի այդպիսի կարծրատիպ է, որ… Բայց կողքից ինչ-որ առումով ձևավորվել է, չէ, այդ մոտեցումը քո հանդեպ։ Օրինակ, եթե զուգահեռ տանենք, եթե օրինակ ինչ-որ հարցով պետք է դիմեն քեզ եւ Իրինային, մտածում են, ասենք Իրինային, Իրինա Լուսինեին կասի, բայց երբ որ քեզ հետ անմիջապես շփվում են, այնպես չի, որ քեզ հետ շփումը բարդատրվում։ Բայց համասում ես, բայց նաեւ ինքդ քեզ հակասում ես այս բանին։ Տես, ոչ թե ինձ հակասելու հարցնա, այլ խնդիրն էնա, որ դու արդյոք այդ արտաքին կերպարը չես ստեղծում, որ կողքից քեզ այդպես են անցալում։ Հավատացեք, չէ, բայց միշտ կա այդպիսի բան, երբ ինձ հետ ծանոթանում են, շփվում են, 10 րոպե հետո ասում են, օ, մենք քեզ չէինք պատկերացնում, որ դու այդպիսի անմիջական մարդ կարող ես լինել։ Մարդիկ իրենք են կազմում այդ կարծրատիպերը, մարդիկ իրենք են կազմում այդ միտքը, որ ա, ինքը գոռոզ է, ինքը պատնեշ ունի։ Հետո երբ որ շփվում են, հասկանում են, որ այդպես չի։ Միչև չշփվես, երբեք չգիտես դիմացին ինչպիսին է։ Քեզ խանգարում է այն, որ տարբեր մարդիկ տարբեր կարծիքներ են ունենում քո մասին, թե չէ։ Ընդհանրապես։ Դա նորմալ է։ Որովհետև ես էլ երբեմն կարող եմ ինչ-որ մեկին չճանաչեմ եւ շատ տարբեր բաներ մտածեմ, այն ինչպիսի կյանքով է նա ապրում։ Օրինակ, պատկերացնեմ, ես պատկերացնելուց շատ լավ եմ։ Կամ ինչպիսի զույգ են նրանք։ Բայց երբ ծանոթանում ես, հասկանում ես, որ դա ուղղակի պատկերացում է, իրականությանը չի համապատասխանում։ Փոքր տարիքից հանրային լինելը ինչ տվեց քեզ ու ինչպես ձևավորեց քեզ։ Ես կարող եմ մենակ դրական կողմերի մասին խոսել, որովհետև այն ինչ տվել է, ավելի շատ տվել է դրական կողմեր։ Ես հիմա չեմ կարող ասել, օ, ես կուզեի չլինել հանրային, կամ շատ ափսոս, որ ես մասնակցեցի այդ մրցույթներին։ Ոչ, նախ պետք չէ ոչ մի բանի համար զղջալ, դա ամենակարևոր իմ կյանքի խոսքերից մեկն է, հա, այսպես կարգախոսերից մեկն է, որովհետև ինչ լինում է, լինում է ավելի լավի համար։ Միայն դրական կողմեր, հիշողություններ, շպիտներ, չգիտեմ, միայն դրական։ Բայց տեսակի ձևավորման վրա ինչպես դա ազդեց։ Ես չեմ կարող ասել տեսակի, ինչպես է ձևավորվել իմ տեսակը եւ ինչպես կարող էր լինել, եթե այդ ամենը չլիներ, հա։ Բայց եթե ես իմ ընկերներից եմ խոսում, նրանց կարծիքը ինձ համար շատ կարևոր է, իմ մանկության ընկերների հետ, շատ անգամ լսում, որ ես ընդհանրապես չեմ փոխվել։ Այնպիսին եմ, ինչպիսին եղել եմ։ Եվ դա ինձ համար շատ կարևոր է։ Ոչ միայն հանրայինը ինչպես ինձ վրա ազդեց, այն մանկամտությունը, այն ծիծաղը, բարձր ծիծաղը, որ ես ունեմ, միշտ ունեցել եմ, ինձ ոչ ոք չի փորձել փոխել։ Եվ ամենակարևորը իմ կյանքի ուղեկիցը, հա, իմ ամուսինը, որովհետև շատ անգամ դու տեսնում ես, որ մարդը այսպես 100 աստիճանի վրա կարող է փոխվել ամուսնությունից հետո, որովհետև կողակցին դուր չի գալիս տարբեր բնավորության գծեր։ Այ ինձ մոտ այդպիսի բան չի եղել, դրա համար միգուցե ես ռեալ չեմ կարող պատասխան, ես չեմ փոխվել։ Շատ կարևոր բանի մասին ենք խոսում, որովհետև երևի թե երջանկության գրավականներից մեկը հենց այն է, որ դու կարող ես լինել այնպիսին, ինչպիսին կաս եւ ուզում ես լինել։ Այո։ Բայց սա իրականում կնոջից է գալիս, թե տղամարդուց։ Շատ լավ հարց է։ Իրականում երկկողմանի է։ Չկա միակողմանի այստեղ հարաբերություններում ոչ մի բան ինձ համար։ Կան հարաբերություններ, որ տղամարդը պայքարում է փոխել, բայց կինը թույլ չի տալիս։ Կա, որ պայքարում է եւ ստացվում է, հասնում է իրենին։ Այսինքն, եւ կնոջ կողմից պետք է լինի այդ չփոխվելու կամ իսկ ինչի փոխվեմ, ում համար փոխվեմ,
Չէ՞ որ ինձ այդպեսին է ինձ հանդիպել, սիրել, դրանք ծեծված խոսքեր են, բայց այնուամենայնիվ շատ ճիշտ խոսքեր են, բայց նաև բախտ է։ Բախտը շատ կարևոր բան է, հա, ում հանդիպես եւ ինչպես ինչպեսին լինի քո ընտրությունը։ Դու բավականին հասուն տարիքում ամուսնացար արդեն, սա նաև է մանրակրկիտ ընտրություններ, որ արեցիր, թե ուղղակի կուզեի հենց իմ անստել ասել, որ այո, ես այնքան խելացիկին էի 27 տարեկանում, որ ես գիտեի, թե նա ինչպիսին է, բայց դու երբեք չգիտես, երբեք, եւ եկեք չմոռանանք, որ ես երկու ամիս շփվեցի եւ նշանադրվեցի եւ 6 ամիս հետո ընդհանուր 6 ամիս հետո ծանոթությունից ամուսնացա։ Եվ դա իրականում շատ կարճ ժամանակահատված է մարդուն լիարժեք հասկանալու։ Շատ ռիսկային եւ հա այ ինքը շատ լավ ամուսին կլինի կամ լավ հայր կլինի, նա ինձ չի փորձի փոխել, չէ։ Դու շատ հավասարակշռված մարդու տպավորություն ես թողնում ու այսպեսին է։ Սովորաբար թվում է, որ պետքա ճանապարհ անցնես, մարդուն փորձես ճանաչել, եթե այդպես ամեն հարցի շատ մտածված ես մոտենում, ու այստեղ դու շատ արագ ընտրություն արեցիր, ուղղակի վստահում ես քո սրտին, ինտուիցիային, ուղղակի էմոցիաներդ եկան առաջին պլան, թե ինչ էր դա։ Ես շատ էմոցիոնալ մարդ եմ, ինչքան էլ հավասարակշռված եմ, այո, տարիների ընթացքում էլ ավելի հավասարակշռված եմ եղել, հասկացել եմ, որ դա շատ կարևոր է, թե երեխաների հետ շփումին ընթացքում, թե ամուսնու, թե ընկերի, մի խոսքով, ես հավասարակշռված մարդ եմ ինձ համարում, բայց ես շատ էմոցիոնալ եմ եւ այդ էմոցիաներին ես շատ շուտ կարող եմ տրվել, ոչ թե բռնկվել այդ էմոցիաներին, չէ, այլ միանգամից հրապուրվել, միանգամից սիրահարվել, հավատալ դիմացինին, ինչու ոչ, եւ այդ դեպքներ, որ միանգամից Բայց մտավախություններ չունեիր ներքին։ Բոլորս նման քայլ անելուց առաջ հաստատ մտավախություն ունենում են, իհարկե ունեն։ Բայց այդ մտավախությունները այդպես փոխթողնում ես ետևում եւ այդ պահի դրությամբ քեզ լավ է, ես երջանիկ եմ, ուրեմն պետք է փորձեմ։ Իսկ ինչ ամենից շատ քեզ գրավեց։ Իր ինքնավստահությունը։ Դա շատ կարևոր էր ինձ համար այդ պահին, որ նա շատ ինքնավստահ էր։ Եթե նա համոզված էր, որ այդպես է լինելու, հավատացի նրան։ Լուսինե, որպես նորաձև կին վստահեմ, որ անտարբեր չես ոչ օծանելիքների, ոչ խնամքի միջոցների հանդեպ։ Այո, դրանք անբաժանելի մի մասն են կազմում յուրաքանչյուրիս կյանքում։ Մեր հաղորդման գործընկեր Մերի օծանելիքների եւ կոսմետիկայի խանութների ցանցի կողմից քեզ օծանելիք եմ նվիրում, Քաջալ ապրանքանիշից է։ Քաջալը համեմատաբար նոր ապրանքանիշ է, ստեղծվել է 2014 թվականին, բայց հասցրել է իր հաստատուն տեղը գտնել նիշային օծանելիքների աշխարհում։ Բրենդի ոգեշնչումը գալիս է գեղեցկության աշխարհից, հնդկական մշակույթում Քաջալ նշանակում է կոհել, այսինքն բնական արտադրանք, որը պաշտպանում եւ գեղեցկացնում է աչքերը։ Օծանելիքի սիրահարները շատ լավ ծանոթ են Քաջալի առաջարկած բույրերին, Հայաստանում Քաջալի էքսկլյուզիվ մատակարարը Մերի օծանելիքների եւ կոսմետիկայի խանութների ցանցն է։ Բավականին լայն տարածում ունեն ամբողջ աշխարհում, այնպես որ կարող ես փորձել ու հուսով եմ քեզ դուր կգա։ Շատ շնորհակալ եմ։ Սիրով։Դու էլ բավականին ինքնավստահ ես։ Այո։ Դա ժամանակի հետ ձեռք բերեցիր, թե մանկուց քո մեջ ներդրել էին դա ընտանիքում։ Մանկուց դեռ ներդրված է, ես կարծում եմ այդպես, որովհետև ինձ համար դա օրինակ է, ինչպես է իմ մայրը դաստիարակել երկու աղջկա, հա, շատ ճիշտ դաստիարակություն է եղել եւ ես հասկացել եմ, որ հենց մանկությունից պետք է աղջկան այդ ինքնավստահությունը տաս, եթե չտվեցիր, բաց ես թողնում այդ պահը։ Լսնե, քո ընտանիքը շատ սիրուն կոնցեպտ ունի ու դրա մասին նույնիսկ եթե չպատմես էլ, միայն այն, թե ինչ հարաբերություններն եք դու եւ Իրինան, ես միշտ հիացմունքով եմ խոսում այդ մասին եւ եթե բոլոր հաղորդումների ժամանակ նաեւ դա շեշտել եմ, որովհետեւ միայն դա արդեն բավարար է, հա, հասկանալու ինչպիսին է ընտանիքի ներսը։ Քո ընտանիքը լիարժեք էր, ամեն ինչ այնտեղ շատ լավ էր, բայց տարիներ առաջ կորցրեցիր հայրիկիդ ու սա բավականին բարդ փուլ էր ձեր ընտանիքում։ Ինչպես կարողացար դա հաղթահարել։ Դա այնպիսի փուլ է կյանքում, որ հիմա եթե դուք ինձ հարցնեք, դու հաղթահարել ես դա։ Ընդհանրապես
Ես նախանձով եմ հիշում իմ մանկության տարիները։ Իրականում եմ ասում, որովհետև երևի թե այնքան ճիշտ է տրվում այն տղամարդուն, ով կարող է լինել երկու աղջիկների հայր։ Ճիշտ հայր։ Ինքը հենց այդ հայրիկն է եղել իմ համար։ Միշտ իմ կողքին, միշտ ինձ թև ու թիկունք, ամեն ինչ պատմել, չքաշվել, չվախենալ, բայց հարգել ու սիրել։ Դա շատ դժվար է տրվում, շատ։ Երևի թե իմ ծանոթների մեջ հաշված ընտանիքներում այդպիսի հայրիկներ ես տեսնեմ։ Հաղթահարել կորուստը ծնողի անհնարին է։ Ուղղակի տալիս ես մոռացության, ուղղակի դրա մասին չես մտածում։ Նույնիսկ երբ որ ինչ-որ երեկույթների, երբ նստած են լինում և ծնողների կենացն են խմում և ես հասկանում եմ, որ ես այն ցանկի մեջ եմ մտնում, ում հիշատակը վառ պետք է պահեն, հա, ծնողներից մեկի։ Չգիտեմ, այն չես կարող անցնել, ընդհանրապես։ Դուք դրան ինչ-որ առումով նաև դանդաղ եկաք, որովհետև առողջական խնդիր ուներ հայրդ ու այդ պրոցեսն էլ ուրիշ բարդություն է, հա, դու ամեն օր քեզ ստիպում ես հաշտվել մի իրականության հետ, որը քեզ համար անընդունելի է։ Այդ փուլում ինչպես էիր կարողանում անցնել։ Ես միշտ ունեմ իմ քույրիկին իմ կողքին։ Առանց նրա երևի թե անհնարին լիներ։ Չեմ խոսում ամուսնու մասին, որովհետև սա իմ ընտանիքի, այս ընտանիքի մասին եմ խոսում և ես միշտ մեկ-մեկ հենց այդ պահերին ասում էի պատկի, ասում ես, դու էստեղ չլինեիր, կամ հեռու լինեիր, կամ ընդհանրապես չլինեիր, ես մենակ երեխա լինեի ընտանիքում, դա շատ դժվար է։ Բայց, չգիտեմ։ Լավ, որպեսզի դա չվերապրենք, բայց այդ էտապի հետ կապված մի շատ լայն քննարկում ծավալվեց, որևէ մեկը չգիտի, հա, դու ինչ ես ապրում, ինչպես ես ապրում, բայց բոլորի ուշադրության կենտրոնում հայտնվեց, որ կորստից կարճ ժամանակ հետո մեկնեցիք հանգստի ու այդ օրերին նաև աղջկաց ծնունդներ ու դու փորձեցիր այնպես անել, որպեսզի երեխատ այդ ծան… Աղջկաց ծննդյան հենց հաջորդ օրն է։ Քան որ իր առողջական վիճակը արդեն ծանր էր, միևնույն է այդ քննարկումները ծավալվեցին, դուք միևնույն է, հա, ամբողջ ընտանիքով գնացիք, դա միջավայրի փոփոխություն էր ինչ-որ առումով, ինչքանով են նման բաները օգնում հաղթահարել, որովհետև ուզենք չուզենք, այդ ցավը մեզ հետ է, բայց դու այդ ցավին զուգահեռ պիտի սովորես ապրել։ Այսինքն մեկ ամիս հետո թե մեկ տարի հետո։ Հավատացեք, այդ պահին մեկնես թե մի ամիս հետո մեկնես, միևնույն է, նույն ցավն ես ապրում։ Այսինքն այդ ցավը պետք չի նկարագրել այդ ցավը ինչպիսին է։ Ամեն մեկի մոտ մի ձևի է և բոլորն էլ հասկանում են, որ ինչ ես ապրում, երբ կորցնում ես ծնող։ Եվ այդ այն ծնողը չէր, որ երկար տարիներ ինձանից հեռու էր կամ, չգիտեմ, հայրիկներ, որը, որ այդքան տարիներ մենք միասին, չգիտեմ, նույն երկրում… Իսկ նման խոսակցությունները, հա, վերադառնանք, նման խոսակցությունները, դա ես կարծում եմ, որ նորմալ պետք է ընդունել նման խոսակցություններին, բայց դրա մասին նույնիսկ չեմ ուզում խոսել։ Պահաճ է դրա մասին խոսել, այդպիսի քննարկումները միշտ են լինելու, յուրաքանչյուրը կարծում է, որ իր կարծիքը շատ կարևոր է, իսկ թե մարդիկ ինչ են զգում այդ պահին, իրենց ընտանիքներում ինչ է կատարվում, բոլորին կարծում եմ դա չի էլ հետաքրքրում։ Երևի թե նման շրջանում ամենակարևորը քեզ ամենամտերիմները քո կողքին լինելն են, որովհետև առանց նրանց անհնարին է դու անցնես այդ սարսափելի շրջանը, հա, որովհետև սկիզբը ամենադժվարն է, դու հասկանում ես, որ այլևս չես կարող նրան գրկել և տեսնել, դա ամենաբարդ շրջանն է։ Եվ թե ինչպես է մարդ անցնում, գնում է հանգստանալու, փոխում է միջավայրը, թե առանձնանում է, մեկուսանում է, ոչ ոքի չի ուզում խոսել, դա արդեն իր որոշումն է,
Բայց ինձ համար շատ կարևոր էր հենց այդ ժամանակ բոլոր իմ մտերիմների հետ լինելը։ Լուսնե, ամեն դեպքում մարդիկ տարբեր են իրենց տեսակով։ Եթե օրինակ վերցնենք քեզ, Մայրիկին ու Իրինային, որովհետև երեքով էիք ամենամոտ այդ ցավի մեջ, ով է ձեզնից ավելի շատ թուլանում ու ով է ամենապինդ այս առումով։ Մայրս շատ պինդ է։ Իրենից շատ բան ենք սովորելու։ Ես երևի թե ամենաթույլը էմոցիոնալ առումով ես եմ, որովհետև բայց շատ շուտ կարողանում եմ հետ գալ, ընկնել այդ ստրեսի մեջ, որը որ թվում է թե վերջն է, որ այլևս չես կարող հետ վերադառնալ, բայց արագ կարողանում եմ վերականգնվել։ Ցեյտնոտային այդ ստրեսային իրավիճակների մեջ ես ավելի շուտ եմ հայտնվում։ Այդ ամեն ինչի զուգահեռ իրականությունում դու ունես երեխաներ, որոնց որքան էլ բացատրես, որ պապիկ այլևս մեզ հետ չի, միևնույն է, հա, դու չես կարող իրենց առօրյան դարձնել սուկ, որովհետև երեխա են, չեն կարող այդ ստրեսի մեջ ապրել։ Ինչպես էր քեզ տրվում այդ ընթացքում երեխաների հետ հարաբերությունները, երեխաների համար առօրյան կազմակերպելը, զուգահեռ այնպես անել, որ թեկուզ այդ բարդ իրավիճակում քո աղջիկը չզգա, որ իր ծնունդը ինչ-որ կերպ տուժելու է։ Դե երևի թե յուրաքանչյուր ծնողի պարտավորությունն է երեխային պաշտպանել նման իրավիճակներում և նույնիսկ երբ որ դու ես այդ իրավիճակում հայտնվում։ Բայց այստեղ ամուսինս է ինձ շատ օգնել, կարող եմ ասել, որովհետև ես մի փոքր խուսափում եմ երեխաներից, շփվելուց, պատմելուց, ասելուց, ես նույնիսկ իմ աղջկան այդ բանը չեմ ասել, որովհետև նա մտածում էի, որ փոքր է և հենց այդպես մահը մի անգամից հարազատ մարդուն կորցնելուց, որովհետև դրանից մեկ տարի առաջ Արտուրի մաման մահացավ, մենք դրա մասին է չխոսեցինք մեր աղջկաս հետ։ Հետո անցավ ինչ-որ շրջան, որ ես կարողանայի արդեն խոսել այդ թեմայի մասին, նոր կարողացա նրա հետ խոսել, կիսվել, պատմել։ Իսկ առհասարակ աղջկատ հետ հիմա արդեն կարողանում ես նույնիսկ այն շատ լուրջ թեմաների մասին, շատ կարևոր թեմաների մասին խոսել, պատմել, մատուցել, որովհետև իրականում մեր իրականության մեջ այդ թեմաները շատ են, սկսած երկրում տիրող իրավիճակից, սկսած մեր հայրենակիցների մասին պատմելուց, որովհետև ոչ կարող ես երեխաներին բացարձակ չպատմել, ոչ էլ կարող ես մատուցել այնպես, ինչպես մենք ենք ընկալում, հա, ուրիշ լեզու է պետք իրենց ներկայացնելու համար։ Հիմա ամեն ինչ խոսում եմ, ամեն ինչ քննարկում եմ, և եթե հիմա նույնիսկ ժամանակը հետ տա, հենց այդ պահին էլ կասեի, որ պապիկ այլևս մեզ հետ չի։ Բայց երևի ես էմոցիոնալ վիճակում չէի նորմալ, որ կարողանայի այդ ամեն ինչը ճիշտ ձևի մատուցել։ Բայց այս պահի դրությամբ յուրաքանչյուր թեմայի շուրջ ես նրա հետ զրուցում եմ, եթե նրան հետաքրքիր է, եթե այդ հարցը տրվում է ինձ։ Երբ երեխայի կողմից հարցը տրվում է, դա նշանակում է, որ պետք է քննարկել այդ թեման։ Իսկ այդ հարցերը իհարկե տրվում են պատերազմի մասին, Արցախից եկած այն ընտանիքների մասին, ամեն ինչի մասին։ Չկա պատնեշ, չկան տաբուներ և չկա թաքցնելու և խաբելու առիթ։ Իսկ ինչպես ես դա մատուցում երեխային։ Այնպես ինչպես կա։ Եվ նույնիսկ, երբ հարցնում է, թե ինչպես նրանք այլևս չեն վերադառնալու, ասում եմ, ոչ, պատկերացրու քեզ դիր նրանց տեղը, ինչքան դժվար է, տանից դուրս գաս և մի ճամպրուկ վերցնես։ Այն ինչ կվերցնեիր քեզ հետ այդ ճամպրուկում։ Պիտի հասկանա այդ ծանրությունը և պատասխանատվությունը։ Ի վերջո, այս առումով նաև առաջակալից, որ իրենց դասընկերներն են, պիտի ճիշտ մոտեցում ցուցաբերեն։ Որովհետև դասարանում մենք ունենք Արցախից եկած երեխաներ և նրանց մոտեցումը, ամեն ինչը, եթե տանը չխոսես, ապա ուրիշ ձև կլինի։ Երեխաների աշխարհը ինչ-որ առումով մեզնից տարբերվում է ու այնտեղ էլ կան դաժանություններ։ Շատ։ Երբեմն նույնիսկ ավելի, քան մեծերի աշխարհում, կամ գուցե մենք ավելի պատրաստված ենք, չգիտեմ, բայց այս ամեն ինչի միջամտելու շատ նուրբ մոտեցում է պետք։ Ինչպես ես դու միջամտում ես ամեն ինչին, որպեսզի և երեխայի եսը շատ չկոտրես, կամ գուցե կոտրելը սխալ բառ է, բայց չմիջամտես, հա, այդ ամեն ինչի ձևավորմանը և կարողանաս ուղղորդել։
Միշտ չի, որ դու իդեալական գիտես, որ իրավիճակում ինչպես պետք է լինես, միջամտես, չխառնվես, այստեղ լռես, բայց այստեղ պետք է մի փոքր ավելի խստություն ձևավորես. Այստեղ նորից գալիս է ամուսինս ինձ օգնության, որովհետև համոզված եմ իր մոտ էլ են լինում այդպիսի պահեր, որ ինքը չգիտի ինչպես պատասխանի, հա, ինչ ռեակցիա տա. Եվ այստեղ այդպես պասերով կինո ամուսին փորձում են ճիշտ իրավիճակից դուրս գալ, որովհետև երբեմն ես ինձ կարող է չափից շատ այդպես ջղային մամայի մուդի մեջ մտնեմ, ամուսինս ասի, հա, վերադարձիր, հերիք է, կամ ես ինչ-որ բան թույլ տամ, ասի, չէ, գիտես, այստեղ արդեն մենք ունենք կարմիր գիծ, լիմիտը սպառված է և վերջ, և ոչ. Լինում են այդպես հարցեր, որ տարաձայնություններ ձևավորվեն քո և ամուսնուդ միջև։ Իհարկե լինում է, շատ, շատ, իսկապես շատ են լինում, բայց երբ թե սովորել ենք զիջել, փող զիջումների գնալ, ավելի շատ ես եմ զիջում, ինչ խոսք, բարձրաձայն կարող եմ ասել հստակ, որտեղ ես ավելի թեթև եմ, ավելի հանգիստ եմ և ավելի թեթև եմ, կենցաղային հարցերում ամեն ինչ կարող եմ զիջել, երեխաների դաստիարակության հարցում ոչ, երեխաները իմն են, չէ։ Դու միշտ այդ արտահայտությունը անում ես, չի նեղանում։ Բայց չէ, գիտի, որ կատակ է, բայց այն ամենայնիվ ես հետպես եմ զգում։ Մայրական բնած է, դա նորմալ է, դրանց պետք չի վախենալ կամ լարվել կամ… Մայրական բնած է։ Իսկ քո հարաբերությունները աղջիկատ և տղայիդ հետ, մենք միշտ խոսում ենք աղջիկատ հետ հարաբերությունների մասին, բայց տղատ էլ արդեն մեծանում է ու… Մեծ մարդ է։ Արդեն իր պահանջներն ունի ինչ-որ առումով։ Նրանք կարդինալ տարբեր մարդիկ են, նույն ընտանիքում, ինչպես ես ու քույրս ենք մենք շատ տարբեր բնավորություններով, շատ տարբեր մեր հայացքներով, մեր բնավորություններով, այդպես էլ նրանք։ Եվ այստեղ կա աղջիկ և տղա, աղջիկները շատ ավելի ուժեղ են, պինդ են, ինքնուրույն են, համարձակ են, այո, տղաները ոչ։ Աղջիկաս հետ հարաբերությունները շատ ընկերական են, բայց ավելի այդպես, ես կարող եմ հայացք ինչ-որ գցել նրա վրա կամ ինչ-որ բարձր տոնայնությամբ խոսել և նա չնեղանա դրանից, այդպես չվիրավորվի, փորձվի իր տղայի վրա այդպիսի հայացք գցես, աշխարը փուլ է գալիս նրա աչքի առջև, այսինքն շատ տարբեր այդպես մոտեցումներ են նրանք պահանջում, տղաները շատ ավելի փափուկ են, հանգիստ են, վիրավորվում են շատ շոտ։ Բարդա էս ամեն ինչի մեջ գտնել ճիշտը, թե սովորում ես ու մեխանիկորեն է ստացվում։ Կարծում մեխանիկորեն է ստացվում։ Իհարկե, ինչ-որ տեղեր կան, նորից եմ ասում, որ մենք բոլորս իդեալական չենք և չգիտենք, թե ինչպես պետք է ճիշտ ճանապարը որ մեկն է, հա, բայց մեխանիկորեն է ստացվում, բայց իրենք էլ են մեզ թելադրում, թե ինչպես նրանց հետ վարվենք, թե ինչպես դաստիարակենք, երեխաները իրենք իրենցով մեզ թելադրում են, հավատում եք։ Հա, եթե լսում ես երեխաներին… Այո, եթե կանգ ես առնում և մի պահ նրանց կողքից նայում և լսում ես, հասկանում ես, թե ինչպիսի մոտեցում են նրանք պահանջում։ Լուսնե, դու միշտ կարողանում ես ճիշտ պահին կանգ առնել ու լսել։ Սովորում եմ, ես դեռ շատ բան եմ սովորում իմ կյանքում, 10 տարի առաջ ես կասեի ոչ, ոչ, այսօր ես կարող եմ ասել երբեմն այո, այո։ Մենք մինչև նկարահանումը խոսեցինք այն մասին, որ կարոտում ես նկարահանումները ֆիլմի հրապարակում, ինչ կուզեիր հիմա քեզ տալ մասնագիտական առումով։ Չեմ մտածել, երևի թե ես իմ համասան ավարտելուց հետո, հետո Լոնդոնում սովորելուց հետո, ինձ դա հերիք է իմ մասնագիտության հետ կապված, բայց ափսոս, որ ես այն չկարողացա ռեալիզացնել և աշխատել իմ մասնագիտությամբ, բայց սովորելու առումով, հիմա օրինակ ամուսնուս հետ, երբ ինչ-որ համասարանում դրսում, այսպես համասարանական, այսպես քաղաք ենք մտնում, բոլորը ուսանողներ են, բան, նա կարոտով է հիշում այդ տարիները, ես ոչ։ Դու առհասարակ կարոտում ես։ Ինչի՞, չէ, մտածում եք, որ չեմ կարոտում։ Ինձ թվում է, դու այդպես շատ հետնայող մարդ չես։ Այո, ես հետնայող մարդ չեմ, բայց կարոտում եմ, այո, բաներ կամ, որ կարոտում եմ։ Ինչն ես ամենից շատ կարոտում։ Մանկությունից դրվակներ կամ, որ կարոտում եմ, այ հենց հիմա կուզեի ենտեղ լինել։ Որ դրվակն է դա։
ընտանիքի հետ կապված, հայրիկի հետ կապված։ Մեր խաղերը, մեր ընդհանուր զրույցները, Լուսինե, քանի որ մենք նորից եկանք այս կետին, ցանկացած մարդու անուն տալիս մեզ մոտ ասոցիացիա է լինում։ Ես կուզեի ամեն դեպքում քեզնից լսել, թե ամենից շատ ինչն է քեզ մոտ տպավորվել պապայից ու ինչն ես ամենից շատ հիշում։ Հանգստություն։ Ես իրենից ստանում էի ծով հանգստություն։ Նույնիսկ այն ամենաբարդ և վատ պահերին ես նրա կողմից ստանում էի հանգստություն։ Մի քանի խոսքով նա կարողանում էր իմ այդ էմոցիոնալ ֆոնը մի անգամից հանգստացնել և ինձ իջեցնել այդ փափուկ հանգիստ և լավ վայրը նրա կողքին։ Հանգստություն։ Հիմա ամուսինդ կարողանում է քեզ տալ այդ հանգստությունը, որովհետև տպավորությունը, որ ամեն դեպքում ինքն էլ բավականին ազդում է։ Խառնվածքներով շատ տարբեր մարդիկ են։ Խառնվածքի նմանության մասին չի խոսքը, գիտես, նույնիսկ կարողա շատ բուրըն մարդը մեզ տա այդ հանգստությունը։ Հա, ինձ թվաց այդ բնավորությամբ հանգստություն նկատի ունեիք։ Իհարկե, ես իր կողքին այսպես փոքրիկ աղջնակ եմ ինձ զգում, այդ հանգստությունը ես զգում եմ, քանի որ ես կարողանում եմ թուլանալ, անպաշտպան լինել, իհարկե տալիս է։ Քեզ դուր գալիս է այդ ինչ-որ պահերի թույլ լինելը։ Շատ, այո, շատ, ես չեմ վախենում նրանից, մենք բոլորս մենք կանայք շատ ուժեղ ենք։ Եվ մենք կարող ենք ամեն ինչ, բայց երբ հայտնում է ինչ-որ մեկը, որտեղ դու կարող ես ասել, «Օ, ես սա չեմ կարող անել կամ ես սրանից վախենում եմ», ես սրանից հաճույք եմ ուղակի ստանում։ Ժամանակին, երբ դեռ չէիր հանդիպել Արթուրին, ձգտում էիր դրան, այսինքն քեզ համար դա ինչ-որ առումով երազանք կամ ցանկություն էր։ Եթե ես հիմա հետ նայեմ ու այդ ամեն ինչը վերհիշեմ, ես դրա մասին նույնիսկ չէի մտածում, ես մտածում եմ, որ ես ամեն ինչ կարող եմ։ Ես ամենակարողն եմ և ես ամեն ինչ կարող եմ և ոչ մի ոչ բառ չկա, որ սա ասեմ ինձ մոտ չի ստացվի։ Ես ամեն ինչ արել եմ։ Հիմա էլ, եթե դուք ինձ թողնեք 1-2 ամիս, ես ամեն ինչ կկարողանամ կրկին անել։ Առանց վախենալու, առանց տրտնջալու, վարկյանն է, մարդ ամեն ինչի սովորում է, շատ քիչ ժամանակահատված։ Շատ պրագմատիկ ես խոսում ամեն ինչի մասին, կյանքում կարողանում ես այդպես կիրառել այդ պրագմատիկությունը, թե պահեր են գալիս, որ դու հասկանում ես այսպես, բայց կիրառության մեջ չի ստացվում։ Ասացի, որ ես շատ շուտ եմ ընկնում ցայտնոտի մեջ, շատ շուտ, ստրեսային իրավիճակներում, նույնիսկ երբ կողքից նայում ես, հասկանում ես, որ այս մարդը անկայուն է, ստրեսակայուն չի, դա ես եմ, բայց դա տևում է օրեր, օրինակ, կամ ժամեր, կամ ժոպեներ։ Այդ իրավիճակում քեզ տեսնում են միայն մտերիմ մարդիկ, թե դա կարող է լինել ցանկացած միջավայրում։ Չէ, միայն մտերիմ մարդիկ, որովհետև ինձ համար դրսում այդ իրավիճակում հայտնվելը ահավոր է։ Ինձ համար շատ կարևոր է կառավարել իրավիճակը։ Իսկ եթե դու ստրեսային այդպես ցնցումների մեջ ես, դու կարող չես կարողանում կառավարել իրավիճակը։ Եվ այդ իսկ պատճառով դրսում օտար մարդկանց մոտ, դա ինձ մոտ նույնիսկ որ ուզեմ էլ չի ստացվի, ուղղակի չի ստացվի, ամոթի զգացողությունը, իրավիճակի չկառավարելը, դա միայն և միայն հարազատ և մտերիմ մարդկանց մոտ կարող է լինել։ Այստեղ կա նաև այն գործոնը, որ մանկուց ձևավորվել է, որ քո թույլ կողմերը չպետք է ցույց տաս, որովհետև կարող է նաև ավելի խոցելի դառնաս, կարող են նաև հարվածել։ Չէ, Ամալիա ջան, չկա այդպիսի բան, այ հիմա որ խոսում ես, ուզում եմ հասկանամ, բայց երբևիցե այդպիսի դաստիարակություն, այդպիսի խոսակցություն նույնիսկ չի եղել։ Չէ, դա մարդու տեսակ է, ուղղակի ձևավորվող տեսակ է։ Եթե մենք հիմա նստենք ու սպասենք հարվածի, հաստատ հարվածը կգա և մի վատ բան կլինի։ Մենք ամեն օր ապրում ենք ռումբային ինչ-որ վտանգ կա, որ ռումբը կարող է պայթել, բայց արդեն ապրում ենք, չէ, իրավիճակին պետք է սովորել և ամեն օր վատը մտածել, վատը խոսել կամ վախենալ ինչ-որ մի բանից, միայն վատն է լինելու։ Եվ նորից նորմալ կյանքում էլ է այդպես, ես չեմ, նույնիսկ չեմ էլ մտածում, որ կարող է վատ բան լինել մեկը մեջքից հարվածի, կարող է, ամեն ինչ կարող է։ Դու ժամանակի հետ սովորեցիր քո վախերը հաղթահարել։ Իհարկե, կոմպլեքսները, վախերը ժամանակի ընթացքում, այո, քիչ-քիչ կարողանում ես հաղթահարել։
Որ փուլներ, որ առավել մեծ ազդեցություն ունեցա, որպեսզի դու դրանք կարողանաս հաղթահարել։ Բայց հիմա էլ կան վախեր, որոնք չհաղթահարված են։ Այնքան վախեր կան, որ չես կարող դրանք հաղթահարել։ Օրինակ, հարազատի կորուստը։ Միշտ այդ վախը կա։ Եվ դա չես կարող հաղթահարել։ Փորձում ես չմտածել դրա մասին, փորձում ես չկենտրոնանալ դրա վրա, բայց դրանք վախեր են, որոնք անհաղթահարելի են։ Իսկ վախեր, որոնք հաղթահարել ես։ Ա, փորձել եմ, այո, հա, եղել եմ, բայց հիմա, որ հստակ ուզում եմ հիշեմ, չեմ կարող հիշել, բայց այո։ Ինձ մոտ տպավորությունն է, գուցե ճիշտ, գուցե սխալ, որ ուղղակի շատ ավելի կոպված մարդ է։ Ինչ հետաքրքիր է, այդպիսի տպավորություննա, որ ես լավ կոպված եմ, ոչ։ Ընդհանրապես այդպես չէ։ Ինձ շատ հեշտ է վիրավորել, նեղացնել, լացացնել, շատ։ Դրան չես կարող կոպվել, քանի որ քո տեսակը այդպիսին է։ Մանկության այդ տարիներին, նույնիսկ մինչև այսօր, եթե հետ գնանք մրցույթներ, այնքան լավ միջավայր է եղել, այնքան լավ, պարզ էլ եղել են, վատ դեպքեր էլ են եղել, բայց լավը այնքան շատ է գերակշռում, որ այդտեղից կոպվել, չէ ասի, որ այդտեղ եմ կոպվել, և ես կոպված եմ։ Դու քո հանդեպ շատ ես զգացել նախանձ։ Այո։ Այո։ Որովհետև մրցույթներում նաև հաղթող էր, թե եթե նույնիսկ դու հաղթող չլինեիր, միևնույն է քո տեսակը այնպիսին է, որ արժանանալու էր այդ նախանձին։ Կարծում եմ, որ այո, լինելու էր դա։ Մրցույթները ընդհանրապես կապ չունեն։ Դա միևնույն է լինելու էր։ Ինչով պայմանավորված։ Էլեմենտար, բոյով լինելուց։ Եվ ինչ որ մեկը աչքի է ընկնում, ինչ որ մի բանով, դա լինում է խոսակցության և ինչ որ մի բանի թեմա։ Վատ։ Ընդ որում ամբողջ աշխարհում դա շատ սիրուն ու մեծ առավելություն է համարվում, բայց մեզ մոտ գոնե այդ դպրոցական տարիներին միշտ չի, որ ճիշտ է անկալվում, որովհետև շուրջը բոլորը ցածրահասակ են և բարձրահասակ լինելը խնդիր է։ Քեզ մոտ փորձել են դա խնդրի վերածել շրջապատում, թե միշտ կարողացել ես քոնը պահել։ Գիտեք, հիմա երբ որ այսպես թինեջերական տարիքում բոլորը խոսում են բուլինգի մասին, բուլինգը միշտ եղել է, որովհետև մեր տարիքում էլ է դա եղել, բայց մենք չենք նայել դրան որպես, որտեղ երեխաները դա այո դաժան են լինում, երեխաները միշտ մականուն են տալիս մեկը մյուսին, և այդպիսի պատմությունները միշտ է եղել, դա նոր թեմա չի էլի, որ պետք է դրա մասին այսպես բարձրաձայն խոսենք, ուղղակի երեխաների նրանք կամ ստրեսակայուն են, կամ ստրեսակայուն չեն, այ դրա վրա է պետք է աշխատել, որովհետև բուլինգը միշտ եղել է, այո, իմ հետ էլ է եղել, իհարկե եղել է, որ շատ բոյով եմ, որ շատ նիար եմ, ու այդպես շարունակ։ Դա քեզ մոտ ինչ-որ առումով առաջացնում էր հակառակ ռեակցիա, որ հիմա ես այն ինչ-որ մարդիկ մատնանշում են որպես վատ կողմ, որովհետև երեխաները երբեմն դա մատնանշում են որպես վատ կողմ, հա, ես հիմա դա կվերածեմ առավելության և կապացուցեմ ձեզ։ Այդպիսի միտք, ես դրան երևի շատ լուրջ չեմ վիրավորվել, խորը չեմ վիրավորվել, որ դա որպես ապացույց անեմ հետագայում, այ դա վերաբերվել եմ, որ այո, նա մի գուցե ցածրահասակ է, դրա համար է շատ նեղվում, որ ես բարձրահասակ եմ, կամ ինքը երևի մի փոքր ավելի գեր է, դրա համար մտածում է, որ ես շատ նյար եմ և նա բարձրաձայնում է դրա մասին, այսինքն դա նորմալ երևույթ եմ համարել, որ այո, մենք էլ էինք ասում, մենք էլ էինք բուլինգի ենթարկում ուրիշ երեխաները, եղել են, դեպքեր էլ են եղել այդպիսի։ Դու որ կետով ես բուլինգի ենթարկել ուրիշ երեխաների։ Նույն հասակի առումով, նույն, չգիտեմ, տարբեր, հիմա որ կոնկրետ ինչ-որ բան հիշեմ, այդպիսի լուրջ թեմաներ չի եղել, բայց ուզեմ ասեմ, այն ինչ ես ինձ հետ են արել, ես էլ եմ հաստատ արել, և դա շատ նորմալ երևույթ է եղել երեխաների մեջ, և դրա մասին ես չեմ եկել տանը պատմել, նեղվել, լաց եղել։ Լուսինը բնական գեղեցկուհի լինելը շատ լավ բան է, բայց ամեն դեպքում գեղեցկությունը խնամել է պետք։ Այո։ Քեզ մեր գործընկեր իմպլանտում ստոմատոլոգիական և կոսմետոլոգիական կլինիկայի կողմից նվերքարտ, կարող ես օգտվել ստոմատոլոգիայից, կոսմետոլոգիայից, ինչից կցանկանաս։ Մերսի։ Ուրվագծային պլաստիկան ժամանակակից աշխարհում մեծ պահանջարկ ունի, քանի որ շատերը ցանկանում են ունենալ
Jolie profil coșvățit. Te înțeles în care le este anul mesca patmi implantum stomatologiecan, iev cosmetologiecan clinica e bujiș cosmetolog Elena Adamiana. Vochin Elena. Vochin amele. Dar ați văzut cartic că vor contura în plastic în stanumeng miei filerneri mijotov, baiți ies vor cangitem de ait canelat pește. Aiu, ai dar ați văzut cartic că bolor intervume vor gheretic dimagăzer care le miei filerii mijotov unena, baiți șat ancam ait gheretic dimagăzere tacnevați în linum, ce arpa în husfat chita, că e meng այնպես ենք աշխատում, որ ընդգծում ենք բնական ոսկորը, հա, բնական դիմագիծն ենք ընդգծում եւ թվում է, թե մենք կատարել ենք ֆիլերային աշխատանք։ Այսինքն ինչ տարբերակով եք սահանում։ Եթե խոսքը գնում է Jolie profile-ի մասին, բոլորը ցանկանում են ունենալ ընդգծված ոսկորը եւ այդ անկյունները։ Շատ անգամ լինում է, որ ինքը թաքնված է լինում ճարպային հյուսվածքի, այսինքն կրկնակզակի տակ։ Մենք մեր կլինիկայում սոնոգրաֆիկ ապարատի միջոցով վերցանում ենք պատկերը, տեսնում ենք որտեղ ունենք ճարպային հյուսվածքը, այդ հատվածում լիպոլիտիկ ենք կիրառում, այսինքն փորձում ենք ճարպը լուծել, հա, այսինքն հեռացնել օրգանիզմից, գումարվում է արդեն էնդոսֆերայի սարքը, դա հայտնի մեր իտալական սարքն է, որ բոլորը գիտեն, ներկայացում է 50 սիլիկոնային գլխիկներ, որոնք պտույտ իրականացնելով աշխատում է ճարպային այն հյուսվածքների վրա, որտեղ իրենք առկա են։ Մասնագետը արդեն երբ որ թիրախավորված մենք լիպոլիտիկի ներարկումը կատարել ենք, արդեն այդ հատվածներում սկսում է աշխատել եւ ճարպը սկսում է, այսպես ասել, լուծվել։ Եվ ճարպը լուծվելով հեղուկ է առաջանում այտուց, իսկ այտուցը դուրս բերել է պետք եւ սարքը հրաշալի կերպով այն օրգանիզմից դուրս է բերում։ Նման պրոցեդուրը անցնելուց հետո ոսկորը սկսում է գեղեցիկ կերպով երևալ։ Եվ այն մարդիկ, ովքեր որ նման պրոցեդուրային անցնում եւ իրենց ծանոթները տեսնում են արդեն պրոցեդուրայից հետո, բոլորին թվում է, թե մենք այդ ոսկորը ընդգծել ենք ֆիլերի միջոցով։ Միջինում քանի կուրս է անհրաժեշտ լինում, որպեսզի հասնենք արդյունքի։ Ունեցել ենք այդպիսի դեպք, որ մեկ կուրսը լրիվ բավական է եղել, այսինքն դա կախված է, թե ինչ չափի ճարպային կուտակումների մասին է խոսքը։ Մեկ կուրսը դա մեկ ներարկումն է եւ 3 էնդոսֆերայի մոտեցումը, հա, այսպես ասեմ։ Իսկ երկրորդ կուրսը արդեն 6 հատ էնդոսֆերա է, արդեն եթե կա թիրախավորված ճարպային օջախներ, նորից թիրախավորում ենք, նորից կատարում ենք էնդոսֆերայի միջոցով այդ մերսումները։ Յուրաքանչյուր մարդ ունի դեմքի կառուցվածքի առանձնահատկություններ։ Ցանկացած պարագայում կարելի է ստանալ այդ Jolie profile ասվածը, թե ոչ։ Շատ լավ հարց եք տալիս, որովհետև շատերը գալիս են անմիջապես այդ ստորին անկյունները ընդգծել, հա, Jolie այդ անկյունները ունենալու համար, առանց մտածելու, որ գուցե իրենք չունեն այդ գանգի կառուցվածքը եւ պետք չէ այդ պես ցայտուն ընդգծել։ Դրա համար այս մոտեցումը նրա համար է, որպեսզի մենք ընդգծենք իր բնական ծնոտը, ինչ որ ինքը ունի, նոր դրանից հետո արդեն տեսնենք, եթե իրեն էլ չի գոհացնում եւ եթե տեսնեմ, որ ես ինքս որ մասնագետը, հա, ինչ որ որոշակի կարեկցիայի խնդիր կա, նոր այդ դեպքում այո կատարենք ֆիլերի ներարկում։ Բայց ֆիլերի ներարկման պարագայում կարելի է ստանալ անպայմանատ Jolie profile ասվածը։ Այո, իհարկե կարելի է ստանալ, բայց կուզենամ անպայման մի բան նշեմ, որ այդ անկյունները ոչ բոլորի դեպքերում են, հա, այսպես որ գեղեցիկ ընդգծվում։ Ինչի համար ենք մենք սկզբից սա առաջարկում, հատկապես այն աղջիկներին, ովքեր կրկնակզակը ունեն։ Ցանկալի է, որպեսզի այդ կրկնակզակը վերացնենք, որ նոր հետո փորձենք իրենց ընդգծել, որովհետև նման պարագայում շատ արհեստական է դիտվում, երբ որ կրկնակ կզակը կա եւ իրենք ուզում են այդ ոսկորի այդպես ընդգծված ոսկորը ունենան, դա շատ արհեստական է դիտվում։ Դրա համար մենք այսպես մշակել ենք, հա, այս մոտեցումը, սկզբից փորձում ենք այդպես իր բնական ոսկորը ընդգծել, նոր դրանից հետո կատարել ֆիլերով կարեկցիաներ։ Շատ անգամ պացիենտներն էլ չեն հասկանում, որ գուցե դա ընդգծելու եւ ավելի սրելու եւ ավելի երկարացնելու համար պարզապես պետք է փոքրիկ ներարկում կատարել դնչի հատվածում կամ միայն անկյունային հատվածում եւ դա կարել է գեղեցիկ ընդգծվել։ Այսինքն սա պարտադիր կերպով մասնագետը պետք է, հա, այս ամբողջը քննարկի եւ խորհուրդը տա։ Իսկ եթե խորհուրդը չեն լսում։ Գիտեք, էսթետիկան դա այնպիսի մի ոլորտ է, որը մի լավ խոսք կա, չի, ասում են ճաշակին ընկեր չկա։ Այսինքն իմ ընկալումը այս պարագայում պետք է համընկնի պացիենտի հետ ընկալման, հա, էսթետիկի, էսթետիկան հասկանալու։ Երբ որ մենք չենք իրար հասկանում այդ առումով, ես գուցե աշխատանքը չկատարեմ եւ կատարում այն աշխատանքը, ով սիրում է այդպես
հայտուն աշխատանքներ կատարելի։ Ես ավելի կողմնակից եմ բնական աշխատանքին, բնականին, եւ որպեսի դեմքը չկոպտանա, իսկ այդ անկյունները կարող են շատ անգամ այո շատ կոպտացնել։ Ելենա, դուք ունեք բժշկական կրթություն, ինչը շատ կարևոր է, ու էսթետիկայի ոլորտի հետ կապված կամ մի մոտեցում, որ մենք հիմա տեսնում ենք ներարկում անող մարդկանց, բայց չգիտենք, թե 20-30 տարի հետո իրենք ինչ տեսք են ունենալու։ Ամեն դեպքում կա այդ ռիսկը, որ հնարավոր է օրինակ 20 տարի հետո այս բոլոր ներարկումները հակառակ ազդեցությամբ արտահայտվեն մարդու արտաքին տեսքի վրա։ Տեսեք, Օմելիա, ինքը ոլորտը բավական երկար ժամանակ է ինչ կա։ Դա Հայաստանում է նոր այսպես արդի, հա, ու շատ ցանկալի մասնագիտություն դարձել։ Բնականաբար արտասահմանում, երբ որ մենք տեսնում ենք մեր աստղերին, ովքեր նույն օրինակ բերեմ Ջենիֆեր Լոպեսին, հա, ով հրաշալի տեսք ունի, բնականաբար 50-նանց կինը այդպիսի տեսք առանց որևէ միջամտությունների չի կարող ունենալ։ Բնականաբար ոլորտը 20 տարուց ավել է ինչ կա, եւ եթե լիներ ավելի հակառակ, այո, կարող եմ նաեւ հակառակնել նշել նույն Gianni Versace-ին, որը ընդհանրապես այլ էֆեկտ ունի, որովհետեւ ինչի հա արդյունքում, որովհետև չարաշահել է ներարկումները։ Այսինքն, այստեղ մոտեցումը շատ նախ պետք է անհատական լինի, եւ պացիենտները պարզապես պետք է չգնան նորաձևության ետևից, հա, առաջնայինը պետք է ընդգծեն իրենց առավելությունները, չկորցնեն իրենց անհատականությունը։ Այդ իմ համար, իմ մոտեցումը այդպիսին է։ Այսինքն, եթե պացիենտը եկել է ուղղակի ցույց է տալիս շրթունքի ձև, որը, չգիտեմ, ուզում է ունենալ այդ ձևը, ես չեմ կարող այդպես տանալ, որովհետև գուցե այդ շրթունքի ձևը իրեն շատ ավելի տգեղացնի։ Անհատական մոտեցումը շատ պարտադիր է։ Երբ որ այդպեսի մոտեցում ենք ունենում, բնականաբար, այո, մենք կարող ենք չտարբերվել մեր 10 տարի առաջվա նկարից, այսպես ասեմ։ Իսկ հետևանքների առումով, եթե ընտրվում է ճիշտ նյութ, բնական նյութ, բնականաբար շուկայում կան, հա, մաչելի արժեքից մինչև թանկ արժեք, հա, դա ինչով է տարբերվում, հենց իր բնական պատարեր պարունակելով։ Այդպիսի նյութերը վտանգ չեն կարող առաջացնել։ Պարզապես կուզենամ խորհուրդ տալ, հա, որպես բժիշկ, որ ուղղակի չընկնեն այն պրոցեդուրաների ետևից, որոնք բավականին մաչելի են։ Դա խոսում է վատ որակի նյութի մասին։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ ես նույնպես։ Հետևեք մեզ, իսկ Ելենա Ադամյանի եւ Իմպլանտում բժշկական կենտրոնի էջերի հղումները կթողնեմ հաղորդման նկարագրության բաժնում։ Այն, որ դու սիրուն կինես ու միշտ այդպես ա եղել, այդ նորություն չի, եթե ասեմ, հերթական անգամ պիտի ուղղակի մատնանշեմ դա, բայց հետաքրքիր է, երբ շատ դեպքերում ցանկացած բան, որ դու անում ես, վերագրվում է քո արտաքին տեսքին, օրինակ նկարահանվում ես ֆիլմում, դե սիրուն աղջիկ բերեցին էկրան, դա քեզ սկսում է խանգարել, թե չէ։ Հիմա չեմ կարող ասել, ընդհանրապես չի խանգարում, չէ, իհարկե խանգարում է, երբեմն մտածում ես դե լավ էլի, բայց փորձում եմ այդ պատնեշը հենց այդտեղ շարել, որ դա շատ ինձ չխանգարի, որ ես դրա վրա այդքան չսևեռեմ իմ ուշադրությունը, որ դա մեկ է լինելու է, եւ այդպես էլ կա, դա մեկ է լինելու է։ Եթե մարդը իր ծնողին է կորցնում, մյուսը խոսում է, թե նա ինչպես է իր ժամանակը անցկացնում երեխայի ծննդյան տարեդարձը, կամ ինչի մասին ենք խոսում, այս սրանք մեզ ապացույց են, հենց սրանք են մեզ ապացույցը։ Երբևէ եղել է նպատակ, որ դու մասնագիտական առումով ապացուցես, որ արժանի ես լինելու այնտեղ, որտեղ կաս։ Ապացուցելու, ապացուցելու չէ, բայց կատարելագործվելու եւ էլ ավելի առաջ գնալու մասին, իհարկե, միշտ կա։ Ինչ կասեր Լուսինեին, որը խաղաց մի վախեցիր ֆիլմում։ Ինչ լավ է, որ նա համաձայնվեց, որ մենք ես ունեմ հիմա այդ հիշողությունը այդ ֆիլմը դիտելուց, եւ այս վերջից նույնիսկ երեխաներիս հետ էին նստած դիտում այդ ֆիլմը։ Ապրի Լուսինեին, որ համաձայնվեց։ Հիմա երբ նայում ես, ինչ զգացողություններ են լինում ամ պահեր, որ ասաս այս այսպես պիտի անեի, թե շատ հանգիստ ուղակի կողքից նայում ես։ Ես հուզվում եմ այդ ֆիլմը նայելուց։ Նույնիսկ չեմ նայում, թե ինչպես եմ խաղացել, որտեղ է մի փոքր սխալ, ինչը կուղ է։ Ես ուղակի հուզվում եմ այդ ֆիլմը նայելու։ Եվ վերջում լացում։ Ուհու։ Լուսնե, դու քեզ դերասանուհի զգում ես։ Չգիտեմ,
չգիտեմ, չէ, չէ, ես չունեմ այդ կրթությունը, իհարկե չունեմ այդ կրթությունը, երևի ոչ, պատասխանեմ երևի ոչ. Բայց կուզեիր? Որպեսզի դա իմ լիներ մասնագիտությունը և իմ կարիերան հենց այդպես շարունակվեր, չէ, ոչ. Ինչո՞ւ. Բարդ է. Բայց այդ ճանապարհը ընտրել։ Ես միշտ փորձում եմ այդ ճանապարհը ընտրել, բայց չի ստացվում։ Ես դրա համար եմ ուզում հասկանալ, այնպես որ միշտ փորձում եմ, գիտես, Ամալիա, միշտ փորձում եմ։ Բայց չի ստացվում։ Բայց քանի որ եւ դա չի լինելու, դրա համար ասենք բարդ է, չենք ուզի։ Բայց սփոփենք։ Դու նկարահանվեցիր ֆիլմերում, որպես դերասանուհի որոշակի կարիերա ունեցար, բայց հեռուստատեսություն գալ որպես դերասանուհի, սերիալներ, պրոյեկտներ չհամաձայնեցիր։ Ես վստահ եմ, որ առաջարկներ եղել են, քեզ հետ էր պահում այդ ամենօրյա գրաֆիկը, թե դու չէիր ուզում լինել սերիալներում։ Չէ, չէի ուզում լինել սերիալներում։ Ամենօրյա գրաֆիկը երբեք չի կարող ինձ վախեցնել։ Սերիալներում չէի ուզում լինել։ Ինչո՞ւ։ Որովհետև այն սերիալները, երբ սկսվեց Հայաստանում լինել, դա այն որակը և մակարդակը չուներ ինձ համար, բայց իհարկե հիմա կան 10 մասանոց, այսպես ասենք, ֆիլմեր, հա, դրանք սերիալներ չեն, 10 մասանոց ֆիլմեր, որ դու իսկապես նայում ես, ասում ես, այսա որակ է, բրավո, բայց եթե այն սերիալների մասին ենք խոսում, ոչ։ Կար միշտ նշաձող, որ ես այստեղ չեմ լինի, որովհետև ես սրան արժանի չեմ։ Եվ յուրաքանչյուրս ունենք այդպիսի նշաձողեր, որը կյանքի բերումով տարիների ընթացքում մենք այսպես բարձրացնում ենք, իջացնում ենք, բարձրացնում ենք, իջացնում ենք, երբ մեզ ինչ հարմար է լինում։ Բայց իհարկե ունենք յուրաքանչյուրս այդ նշաձողը, բայց նորից եմ ասում, այն բարձրանում իջնում է։ Մոդել, դերասանուհի, հաղորդավարուհի, դու տարբեր մասնագիտությունների մեջ քեզ փորձեցիր ու այս ամեն ինչին կապում է մի բան՝ լինել հանրային եւ մարդկանց ուշադրության կենտրոնում։ Քեզ համար դա կարեւոր էր։ Ոչ թե լինել հանրային եւ ուշադրության, լավ, հանրային միգուցե, բայց ուշադրության կենտրոնում այդպես եկեք չ։ Ուղղակի երեք մասնագիտություններն էլ դա հատուկ է։ Ու եթե ամեն մասնագիտությունը ունի իր բնութագրիչները առանձին-առանձին, սա այն բնութագրիչն է, որը երեքին էլ հատուկ է, հա՞։ Բայց նաև կա տեսախցիկը, այդ երեքին շատ լավ բնութագրում է տեսախցիկը, իսկ ես տեսախցիկը շատ եմ սիրում, թե ֆոտոյի առումով, թե վիդեոյի առումով, թե որպես մոդել բեմին, թե որպես հաղորդավարուհի հեռուստատեսությունում։ Տեսախցիկի տված արդյունքը հետո ուշադրության կենտրոնում լինելը, չի։ Դա էլ է, ես հիմա չեմ խափի ասել, որ դա էլ չի, բայց ես էստեղ ինձ լավ եմ ուզգում։ Տեսախցիկի հետ աշխատելիս ես ինձ լավ եմ ուզգում։ Խաղալ, ներկայանալ մի կերպարով, որը գուցե նաև քոնը չէ, որովհետև միշտ չի, հա, որ դու տեսախցիկի առաջ սկսում ես ներկայացնել այն, ինչ դու ես, սկսած նրանից, որ օրինակ դերերը այլ մարդու ես կերտում, վերջացրած նրանով, որ որպես հաղորդավարուհի էլ, հա, դու երբեմն կարող է լսես եւ չարտահայտես քո կարծիքը, երբեմն կարող է ինչ-որ չափանիշներից ելնելով ընդհանուր մոտեցմամբ լինես այդտեղ, բայց չլինես դու։ Այս առումով այդ խաղալը քեզ ինչ տվեց։ Հիմա դու ինձ ասում ես մի բան, բայց ես հենց հիմա մտածում եմ, որ մենք տանն էլ լիովին այն չենք, ինչ պատկերացնում ենք, որովհետև միշտ չէ, որ դու պիտի ասես այն ամենը, բարձրաձայն ես այն ամենը, ինչ դու մտածում ես, տանը, ընտանիքում, քո ամուսնու հետ, կամ քո մայրիկի հետ, կամ քո քույրիկի հետ, միշտ չի, որ դու պիտի ասես ճիշտը մարդում, որովհետև այն կարող է ցավեցնել, որովհետև կարող է նեղանալ դիմացինը, կամ բան է, որոնց մասին պետք է լռես ուղակի, չէ՞ որ, այդտեղ էլ ես դու խաղում, ուր մնաց հեռուստատեսության մասին խոսելիս, հա, ուզեմ ասեմ, դա կյանքի բերումով դու սովորում ես, ուղակի սովորում ես, բայց չկորցնելով այդ ամենի մեջ, որտև այդ ամենը շատ դժվար է, շատ, տանիքում մի ձև ես, այստեղ մի ձև ես, մամերիկդ ուրիշ ձև է ուզում, որ քեզ դու տեսնես, ինքը միշտ ուզում է, որ դու պայծառ լինես, ժպտաց, որովհետև եթե նույնիսկ ուղակի մտքերով ես լինում, իրան թվում է ինչ-որ վատ բան է եղել, հիմա ես միշտ փորձում եմ ժպտալ, տենց լավ լինել դրամատիզմ, նույնիսկ եթե նեղված եմ, օրինակ, դա էլ է խաղ։ Դ
Դու մի անգամից եկար ընկետին, որին ես հաջորդիվ պիտի գայի, թե այդ խաղը ինչ կանով է եկել կյանք։ Պաստորեն դա… Այո, փոքրիկ բաների մասին ենք խոսում, ես չեմ ասում, որ ես ամուսնուս հետ լրիվ ու իր ձևի մարդ եմ լինում, մի ժպտում եմ, չէ, բայց լինում եմ պահեր, որ ես չեմ ասում, այն ինչ ես մտածում եմ։ Իսկ լինում եմ պահեր, երբ նյարդայնանում ես խաղալուց։ Ոչ թե խաղալուց, այդ չարտահայտվելուց։ Դա դրանք շատ տարբեր են երևի թե, ոչ թե խաղալուց, այ չարտահայտվելուց, չեմ ասում, բայց ես մտածում եմ, չէ, ես այդ ամենը իմ ուղեղում լավ մտածել եմ, բայց չեմ արտահայտել։ Որովհետև այդ կանացի խորագիտությունն է, թե համբերատար ես դարձել։ Համբերատար եմ դարձել։ Ընտանիք ձևավորելուց հետո, թե մինչև այդ էլ։ Ավելի շատ ընտանիք ձևավորելուց հետո։ Ինձ Արտուրը սովորեցրել է այդ համբերատարությունը, ես մինչև այդ չունեի։ Սովորեցրել է, որովհետև դա միակ ճանապարհն էր ընտանիքը պահելու, թե բնավորությունները, որ նմանվում են։ Չէ, ընտանիքը պահելու այդպես չէ։ Գիտես, ես այդ ընտանիքը պահելու, ընտանիքից կառչելու այդ մասին չեմ խոսում, բայց հարաբերություններում առհասարակ, եթե համբերատարություն չդրսևորես, երևի թե շատ արագ այդ ամեն ինչը կգնա բախման։ Էլի էգոիզմի մասին խոսեմ, որ յուրաքանչյուրս մենք շատ փորձում ենք էգոիստ լինել, եւ յուրաքանչյուր բան անելուց մենք դա անում ենք էգոիստաբար։ Մեզ որ մեզ ի վնաս մեզ չլինի, ի օգուտ մեզ լինի։ Եթե ես այս թեման բարձրաձայնեմ, դա լինելու է վեճ։ Արդյոք լսնե դու ուզում ես այդ վեճի մեջ մտնել, վատ տրամադրություն ունենալ եւ այդ վեճի մեջ լինել։ Ոչ, պատասխանը ոչն է։ Ուրեմն արի լռենք։ Բայց բաներ կան, որ դու չես կարող լռել։ Ավելի լավ է վեճը լինի, բայց դու պետք է ասես դա։ Այսպես ուղիղ ճակատին։ Դա էլ եմ անում, շատ հաճախ, շատ հաճախ։ Բայց բաներ կան, նորից էգոիստության նշույլներ կան այստեղ։ Ես ուզում եմ, չեմ ուզում, ավելի լավ է լռենք, անցնենք, գնանք։ Դու կարողանում ես տանը միշտ այդ խաղաղ մթնոլորտը պահել։ Եթե տանը չլինի խաղաղ մթնոլորտ, ուրեմն դա ինձ համար այն վայրը չի, որ ես պետք է ապրեմ։ Նեղաց կոտ չեմ, ես քեն պահող չեմ, ես չեմ կարող օրերով նեղանալ եւ չշփվել։ Եվ եթե նույնիսկ 5 րոպե այդ մթնոլորտում նեղվածությունը կամ կռվի ինչ-որ նոտաներ եմ զգում, դա ինձ նյարդայնացնում է։ Եվ ես արագ պետք է շտկեմ, քնելուց առաջ, որ հաստատ, թե երեխաներիս հետ կապված, թե ամուսնուս հետ կապված, թե մայրիկիս, թե քույրիկիս, եթե վատ նոտայով ենք նույնիսկ հեռախոսը դրել, ես պետք է զանգեմ այդ հարթ է, որպեսզի հանգիստ կարողանամ քնել։ Դու կարողանում ես ներողություն խնդրել։ Հեշտությամբ, հեշտությամբ։ Միայն ընտանիքի շրջանակում, թե դրանից դուրս էլ։ Դրանից դուրս էլ, ընկերների շրջապատում էլ։ Եթե ես ինչ-որ բան սխալ եմ անում եւ դա ինձ մոտ լինում է երբեմն, ես միշտ չէ, որ ճիշտ է ամեն ինչ գնում, ճիշտ եմ լինում, ամեն ինչ ճիշտ է գնում, այո, ես կարողանում ներեղություն խնդրել։ Եթե այդպես չասեմ ներեղություն, համենայն դեպս իմ քայլերով, իմ ամեն ինչով, դա երևում է, որ ես զղջացել եմ, հասկացել եմ, արի մոռանանք, անցնենք առաջ։ Եվ շատ շուտ մոռանում եմ։ Դու ասացիր, որ ավելի շատ դու ես զիջող։ Դա իրականում քո այն բնավորությունն է, որը գուցե կողքից չգիտեին մարդիկ, թե հիմա զարգացա։ Չէ, չէ, հենց այդ բնավորությունն է։ Ես շատ ավելի փափուկ եմ տանը, շատ։ Առհասարակ դրսում այդ հավասարակշռվածության մեջ, դες մենք խոսում ենք այն մասին, որ դու միշտ ապրում ես քո հավասարակշռությունը, բայց չեն լինում պահեր, երբ այդ քո ճակատային խոսքը բերում ա վեճերի։ Ամալա, պատկերացրու, եթե նույնիսկ եթե բերում ա վեճի, դա վարկյանական ես այնտեղից սուղակի անհետանում եմ, որտեվ ավել բան ես ինձ թույլ չեմ տա։ Ճակատային խոսքը ինձ նաև մի անգամից հիշեցրեց մեր նախորդ զրույցը, երբ դու Գոհար Հարությունյանի հետ կապված թեմայով հստակ ասացիր, որ դուք հիմա նույնիսկ բարև չեք տալիս իրար, ու դա շատ լայն քննարկումների առիթ դարձավ, ու շատերի կողմից կար նաև այն վերաբերմունքը, որ դու սոլիդար վերաբերմունք չցուցաբերեցիր քո գործընկերուհու հանդեպ։ Ես մկլրեմ։ Քեզ մոտ դրանից հետո կար ափսոսանք, թե չէ, որ խոսեցիր այդ մասին։ Հիմա ես լրեմ, չէ՞։ Ավելի ճիշտ է, ես լրեմ։ Ես լուրեմ։ Ինչպես կուզես։ Առհասարակ քեզ մոտ լինում են դեպքեր, երբ հասկանաս, որ այստեղ պետք է կանացի սոլիդարություն պահեի, չպահեցի, այ այստեղ պետք է մի քիչ ավելի
զուսպ լինեի, չարեցի։ Զուսպի պահը մի փոքր ավելի շատ հաճախ չի լինում, ավելի հազվադեպ է լինում, որ ես ափսոսում եմ իմ ավելի զուսպ լինելու մասին, որովհետև մեծ ամասամբ ես շատ զուսպ եմ, բայց ես երբեմն ափսոսում եմ, ավելի շատ ափսոսում եմ չասված խոսքերի համար, իմ ռեակցիայի և չասված իրական խոսքերի, որովհետև այդ էմոցիոնալ լինելը ինձ բերում է նրան, որ ես լռում եմ նաև, որտեվ էմոցիաները շատ են, միգուցե ես այստեղ անզսպվածություն ցուցաբերեմ, բայց եթե ես ավելի հավասարակ կշիռ այդ պահին էմոցիաները դնեմ մի կողմ և մտածեի, հետո գիշերն է գալիս, որ այստեղ ես այսպես պետք է ասեի և պտտվեի շրջվեի գնայի, բայց չստացվեց։ Կամ այդ խոսքը ինչու չասեցի, այդ նախադասությունը ինչի չասեցի։ Այս սրա մասին ավելի շատ եմ ափսոսում։ Լավը ասելու հարցում ևս երբեմն հասկանում ես, որ լիարժեք չես արտահայտել, թե լավը ավելի հեշտ ես ասում։ Չէ, լավը միշտ փորձում եմ ասել բարձրաձայն բոլորին։ Եթե կա այդ լավը, եթե կա այդ զգացմունքը, ես միշտ բարձրաձայնում եմ։ Երեխաներիս հետ նույնիսկ։ Ես երեխաներիս բարձրաձայն միշտ ասում եմ, որ ես նրանց շատ եմ սիրում, որ նրանք շատ կարևոր են։ Քնելուց առաջ այդ նույն նախադասությունները միշտ ասվում է, օրվա ընթացքում է ասվում։ Որովհետև քեզ հաճախ են ասել ու դու գիտես ինչպես դա կարող է ազդել երեխայի ձևավորման վրա։ Չէ, ուղղակի ես սիրում եմ դրա մասին բարձրաձայնել։ Բայց քեզ այսպիսին չի ձևավորել նաև այն, որ քեզ հաճախադրական է ասվել փոքր տարիքում։ Միգուցե ճիշտ ես։ Այո։ Միգուցե։ Այդ սերը շատ կարևոր է, սերը, վստահությունը, վստահությունը էլ է շատ կարևոր բան, որ երեխաներին միշտ ծնողները վստահում են, դու շատ ավելի պատասխանատու ես դառնում։ Հիմա դու կարողանում ես միշտ վստահել երեխանեն, թե երբեմն այդ մամայական խուճապ ասված, երբեմն խանգարում է։ Աղջկաս հարցով այդպիսի բան դեռ չի եղել, շատ հավասարակշռված և պատասխանատու մարդ է։ Տղայիս առումով չգիտեմ ինչ կլինի, դեռ այդ խուճապը չեմ զգացել և միշտ յուրաքանչյուր խոսքը, յուրաքանչյուր արարքը հավատացել եմ և այդպես վստահել եմ։ Խոսեցինք այն մասին, դու իրինան ինչպիսի քույրիկներ եք, բայց հետաքրքիր է ձեր երեխաները շատ տարբեր են տեսակներով ու իրենց միջև նկատելի չի, հա, այն ամուր կապը, որը կա քո ու Իրինայի միջև, դու ափսոսանք ունես սրա համար։ Ես համարում եմ դա նորմալ, որտև նրանք հարազատ չեն, բայց մեզանից ինձ ու Իրինայից ինչքան որ գնում է, նույնիսկ ավելին, մենք անում ենք, որ նրանք շատ մտերիմ լինել, բայց հարազատը ուրիշ է, ով ինչ ուզում է ասել, հարազատ քույր և եղբայրը լրիվ ուրիշ հարաբերություններ են, բայց մեզանից իսկապես եմ ասում, ինչ գնում է, թե շփումները, որպիսի հանկարծ չպակասեն, թե իրար հարգել, հասկանալ, կռիվ չանել, մի խոսքով, ներել։ Իսկ քո երկու երեխայի միջև այդ շատ ամուր կապը կա, թե չէ։ Դեռ, գիտեք, չեմ կարող ասել, ամուր կապը կա, իրանք առանց իրար չեն կարող, միշտ կարոտում են, բայց նաև կան այդ կռիվները, որ երբեմն ինձ են կռվում, որ մտածում ես լավ, հարազատ մարդիկ էսպես կարող են կռվել, բայց այո, կարող են։ Շատ փոքր տարիքում դու եւ Իրինան չեք ունեցել այդ կռիվները։ Իհարկե ունեցել եք, այդ հիշելով հասկանում եմ, որ այո, կարող են, բայց Իրինան այդպես շատ կռվարար չի եղել, է ախր վատ է դա։ Ես եղել եմ, Իրինան չէ, Իրինան միշտ ինձ զիջել է։ Դու եւ ամենափափուկն ես եւ ամենակռվարարն ես։ Քանի որ Իրինան ինձ միշտ ընթառաջել է և չենք ունեցել ինչ-որ բան կիսելու, այստեղ Արիանան չի ընթառաջում։ Եվ միգուցե դա էլ է ինձ այրացնում, որ Իրինան մեծը լինելով արել է, բայց հասկանում եմ, որ սա էլ է նորմալ։ Հասուն տարիքում էլի այդպիսի ինչ-որ հարցեր առաջ գալիս են, որ պետք է զիջել, թե հիմա արդեն դա… Զիջելու, չէ, բայց լռելու, այո, լռելու, այո, իմ ու Իրինայի մեջ։ Բաներ կան, որ պետք չի միշտ, չես կարող ասել։ Լռելու իրար հետ հարաբերություններում, թե այն, որ դու գուցե նկատում ես, որ կուզեիր ինքի ինչ-որ հարցում այլ կերպ վարվեր, բայց համարում ես, որ դա քո կարծիքն է և իրավունք չունես միջամտելու։ Այո, անկեղծ պատասխան, այո, ես իրավունք չունեմ։ Երբեմն լինում եմ պահեր, երբ սիրտը ցավի որպես հարազատ, բայց… Չէ, եթե դրան հաստիկ ասեմ։ Չէ, եթե դրան հասնի, որ պետք է ասել, ես միշտ կասեմ, ինքն էլ ինձ։ Համոզված եմ ինքն էլ լռելու շատ տեղեր ունի,
որ մտածում է չխառնվի։ Լուսնե, դու երջանիկ ես։ Այո։ Բայց երջանիկը լիարժեք չէ, երբ հայրենիքում այսպիսի խնդիրներ են առաջ գալիս։ Դրա համար մտածելով եմ ասում այո։ Վախվխելով եմ ասում այո, որպեսզի այդ երջանկությունը հարատև այդպես գնա, որտև ես երջանիկ եմ եւ ապրում եմ այստեղ։ Երջանկության զգացողությունը քո մեջ միշտ եղել է, թե հիմա կա։ Միշտ եղել է։ Հիմա ուրիշ տեսակ է, բայց միշտ եղել է։ Ես ինչու եմ սա հարցնում ու կարևորում, որովհետև ըստ իս դա նաև մոտեցում է կյանքի հանդեպ։ Ու արդյոք քեզ մոտ եղել են ինչ-որ էտապներ, երբ կորցրել ես դա ու հասկացել ես, որ պետք է շատ արագ վերադարձնել դա, որովհետև մեր հոգեբանությունը տարբեր փուլեր է, չէ՞, անցնում։ Մենք կյանքի ընթացքում տարբեր էտապներ ենք անցնում, ինչ-որ դժվար, շատ լավ, երջանիկ։ Կյանքի բոլոր էտապներում իր տեսակի երջանկությունը միշտ զգացել եմ եւ ինձ համարել եմ երջանիկ մարդ։ Բայց իմ ամենամեծ վախը եղել է դա հարազատին կորցնելը, եւ դա եղել է ինձ մոտ, եւ այդ էտապը դու չես կարող ասել երջանիկ։ Չէ, բնականաբար դժբախտության էտապի մասին չեմ խոսում, բայց ընդհանուր առմամբ, եթե այսպես գնանք, թե մանկության տարիներին, թե պատանեկությունը, այո, ես ինձ համարել եմ երջանիկ մարդ։ Դու բավականին վաղ տարիքից սկսեցիր աշխատել, ունենալ սեփական գումարը։ Կուզես, որ քո երեխաներն էլ իրենց աշխատանքային ճանապարհը վաղ սկսեն։ Պարտադիր, պարտադիր։ Թե աղջիկ, թե տղա, ոչ մի տարբերություն չեմ տեսնում։ Այստեղ, հա, օրինակ աղջկաս չէ, չի ցանկանա, այդպիսի բան նույնիսկ չեմ ասում, հա, որովհետև այո, այսօր նույնիսկ կամավորական աշխատանքներ կան այնքան հաճելի եւ ճիշտ, որ երեխային շատ ուրիշ ձև են դարձնում եւ դասերակում։ Սկսենք կամավորականից, հետո կտեսնենք, թե ինչ կլինի ամառային արձակուրդներին, բայց պարտադի։ Քեզ մոտ ինքնաբերաբար ստացվել է նաեւ այն, որ մասնագիտական գործունեություն ես ծավալել։ Ես մոդելինգը ամեն դեպքում համարում եմ մասնագիտական գործունեություն, որովհետև դա քո հոբին էր, երազանքն էր, այսինքն դու հարկադրված աշխատանք չէիր անում, երևի թե ժամանակին դա նույնիսկ աշխատանք էլ չես համարել, բայց դա դարձել է այդպեսին։ Այս առումով կուզես, որ երեխայի ճանապարհն էլ այդպեսին լինի, թե նույնիսկ եթե ինչ-որ առումով հարկադրված աշխատանք է, կուզես դա արվի։ Իհարկե, շատ կուզենամ, որ այնպեսին լինի, ինչպեսին ինձ մոտ է եղել, հա, հոբին, երազանքը նաև աշխատանք է դառնում, բայց դա արդեն իր ընտրությունն է, իր ինձ մնում է միայն ուղղորդել, փորձել օգնել ինչ-որ հարցերով եւ վերջ, իրեն մնում է սովորել, սովորել։ Հետաքրքիր է, դու համ շատ խիստ ես, համ այսպես շատ հստակ խոսում ես երեխայի ազատության մասին, որը շատ կարևոր է։ Երբեմն քեզ վրա աշխատանք է ստանում, որպեսզի քո խստությունը չդառնա իր անձի վրա վերահսկողություն։ Չէ, երբեմն հասկանում եմ, որ չափն գիծը անցնում եմ, հա, այսպես, բայց մի անգամից տիրապետում եմ իրավիճակը, վերահսկում ենք եւ վերադառնում ենք ամեն մեկս իր տեղը։ Լսնե, քանի որ խոսեցինք նաև քո ճանապարհի մասին, երազանք ու հետո իրականություն, երբ որ դու հասկանում ես, որ քո երազանքը քո իրականությունն է դարձել, ի՞նչ էր այդ նշանակում։ Երազանք, երազանք, երազանքները շատ են լինում իրականում։ Դա ինձ մոտ ամեն տարի ինչ-որ մի երազանք է նոր ավելանում, հետո մարում, մյուսը արթնանում եւ այդպես շարունակ։ Բայց ես ինձ յուրաքանչյուր տարիքում զգացել եմ երջանիկ։ Իսկ դու ունես չիրականացած երազանքներ։ Իհարկե։ Որոնք են։ Այ հիմա որ ասում ես երազանք, մի հատ ձև եմ պատկերացնում, օրինակ, որ մենք լինենք այսպես շատ երեխաներով ընտանիք։ Բայց արդյոք ես դրան պատրաստ եմ։ Մի հատ էլ շուն ունենանք, օրինակ, բայց ես պատրաստ չեմ։ Ես շուն պատրաստ չեմ վերցնել։ Երրորդ երեխա ես դեռ պատրաստ չեմ ունենալ։ Բայց դա ինչ-որ միտեղ այդպես, որ աչքես փակում եմ, հենց այդպեսին եմ պատկերացնում։ Իսկ այն ինչ-որ դու հիմա ունես ու այն ինչ-որ ժամանակին էլ աչքի հետ փակել ես ու պատկերացրել ես, համընկնում են իրար։ Իրականում այո, այդ երազանքները ճիշտ ձևով իրականանում են, եւ 20 տարեկանում կարող է աչքերս փակել եւ պատկերացնի, որ ես անպայման երկու երեխա պետք է ունենամ, տունը նույնիսկ ինչ-որ պետք է լինի, այո, ինչ-որտեղ համընկնում են։
Հիմա ուզում եք ասեք, այն լինելու է։ Դե, նայած ինչպես ես երազում, որովհետև երազանքի հանդեպ քո վերաբերմունքն էլ է, չէ՞ ուր։ Ճիշտ է։ Ես ուզում եմ, որ քո բոլոր երազանքները իրականանան, որոնք որ ուզում ես իրականանան։ Ինչպես հասկանում եմ, ես մեկը երազում ես, բայց դեռ չգիտես, ուզում ես թե չէ։ Այո։ Ինչն է խանգարում։ Տարբեր։ Վախեր, մտքեր, չգիտեմ։ Տեսնեմ, մամա լինելը մի կողմից այդ երջանկությունը, մյուս կողմից ամեն դեպքում բարդ է, դա է պատճառը։ Ոչ թե բարդ է, բարդությունը այսօր շատ հեշտ է, օգնողներ ես կարողանում գտնել, այդ բարդությունները մի տեսակ լուծելի բարդություններ են լինում, բայց ինձ համար ավելի շատ այդ ժամանակ տրամադրել բոլորին ճիշտ, որտեղ ինձ մոտ պետք է շատ ճիշտ լինի։ Արդյոք այդ ժամանակը ես ինձանից կկարողանամ, թե ինչ-որ մի բան տուժում եմ, ինչպես միշտ մի բան պարտադիր տուժում եմ, բայց երկուսի դեպքում եմ հազիվ հասցնում, եւ աշխատանքը, եւ նրանց իդեալական այդ ամեն ինչը, հոգեբանորեն ինչ զգացին, արդյոք այստեղ ճիշտ է, արդյոք այնտեղ սխալ է։ Երրորդին էլ պետք է կարողանաս, չէ՞, այդ ուշադրությունը, այդ… Երկուսի խնամքով զբաղվում ես նաեւ դայակի օգնությամբ, թե միայնակ։ Դայակի օգնությամբ։ Քեզ համար ժամանակին դայակի օգնությանը դիմելը բարդ որոշում էր, թե դրան էլ հեշտ գնացիր եւ գիտակցված։ Հիմա որ ասեմ, կասեմ, ինչ հեշտ մարդ է, բայց իրականում հեշտ եմ գնացել։ Շատ հեշտ եմ գնացել։ Ուղղակի պետք է ճիշտ դայակը։ Բայց այստեղ էլ հաջողության նշան։ Որ լավ։ Լավ մեկին հանդիպես։ Իսկ այդ պատահաջողություն, չի՞։ Ըստ քեզ։ Ընտրություն եւ հաջողություն։ Այսինքն կյանքը մի կողմից քեզ ծանոթացնում է տարբեր մարդկանց հետ, մյուս կողմից դու ես, չէ՞, ընտրում։ Այո։ Երկուսի միքսն է։ Իսկ այս առումով երբեմն լինում է զգացողություն, որ այ աշխատանքի պատճառով ընտանիքում ինչ-որ բաներ բաց ես թողնում, թե՞ չէ։ Ոչ միայն աշխատանքի, եթե այդպես նայես, ուրեմն պետք է չշրջագայես, այդ դեպքում դու պետք է չբացակայես երկրից առանց երեխաների, եթե այդ բաց թողումներին այդպես շատ լուրջ ես նայում։ Բայց այո, նույնիսկ մեկ շաբաթ բացակայելու դեպքում դու հասկանում ես, որ ուղիները գնացքի փոխվում են, պետք է այդպես գազ եւ նորից շարունակես ճիշտ ուղությամբ նրանց տանել։ Բայց պետք է ինչ թեթև նայել այդ ամեն ինչին։ Լսնեմ, մամաների դեպքում մի ուրիշ կարևոր կետ կա, որ մեր ծնողների սերունդին ավելի բնորոշ էր, հա, այդ անձնազոհ մայր լինելը։ Մեր սերունդը փորձում է դա ինչ-որ առումով նաև կոտրել, որովհետև երևի թե երջանիկ երեխային պետք է երջանիկ մայրիկ, ու այդ երջանկությունը միայն տան ներսում չի։ Դու ինչպես կարողացար գալ դրան, որ պետք է ամեն ինչ բալանսավորել։ Այո, կարող են լինել նաև ճամփորդություններ, որտեղ երեխան քեզ հետ չի, բայց դա քեզ պետք է։ Կարող է լինել նաև աշխատանք, որի ընթացքում երեխան կլինի դայակի հետ, բայց դու էլ պետք է լինես ռեալիզացված։ Երևի թե, որովհետև մինչ այսօր ինձ դա նյարդայնացնում է իմ մայրիկի մեջ, այդ անձնազոհ լինելը, ամեն ինչ պատրաստ երեխաներին համար, ամեն ինչի պատրաստ։ Մեկ-մեկ ես դրանից սկսում եմ նյարդայնանալ, սկսում եմ լարվել, որովհետև չէ որ դա ի օգուտ իրեն չի, ի վնաս իրեն է։ Դա ինձ նարթայնացնում է, ես դա փորձում եմ հակառակը անել, լրիվ հակառակը անել։ Ես մեր տանը միշտ տեսել եմ, որ եթե Լուսինեն ես սիրում է խնձորը, էլեմենտար օրինակ, արի ես վերջի խնձորը չուտեմ, որտեղ Լուսինեն կգա կհարցնի ուր է խնձորը, իսկ ես կասեմ ես կերել եմ։ Ես բացում եմ սառնարանը եւ գիտեմ, որ օրինակ, չգիտեմ, երեխաներից մեկը սիրում է այդ հատապտուղը, ես գիտեմ, ես դա հատուկ կարող եմ վերցնեմ, ուտեմ, մտածեմ, ոչինչ, առավոտյան կարթնանա, ես կգնեմ նորը կամ կասեմ չկա։ Դա էլ է նորմալ, բայց դա աշխատանք է, դա փորձում եմ այդպես անել։ Էլ ինչ կա, որ օրինակ նայում ես ու մի քիչ կոպիտ ասած ուրիշների սխալների վրա սովորում ես, որ ես սա չեմ անելու։ Երբ որ ասում եմ ես հանգիստ մարդ եմ եւ թեթև մարդ եմ, դա երևում է ամենտեղ, թե երեխաների դաստիարակության հարցում, թե դայակի հարցում, թե, չգիտեմ, ամեն հարցում է այդպես։ Ես կարող եմ այսօր հանգիստ թողնել երեխայիս փողոցը անցնի, շատ մայրիկներ կան դրանից լարվում եւ վախենում են, հա։ Ես կարծում եմ, որ 8 տարեկան երեխան, այո, կարող է, ունակ է, ինչպես ես եմ ունակ եղել,
Ես անցել եմ փողոցը միայնակ եւ առաջի դասարան գնալուց գնացել եմ փողոցը, անցել եմ, գնացել եմ դպրոց։ Մենք հիմա իրանց այսպես շատ բամբակների մեջ, այսպես վարորդը վերցրեց, վարորդը տարավ, ավտոբուսը եկավ, ավտոբուսը տարավ։ Ինչու՞։ Չէ, ինքնուրույն մենակ։ Լուսնե, մի ուրիշ դժվարություն էլ կա, երբ երեխաները մեծանում են միջավայրում, որտեղ իրենք ամեն ինչ ունեն ու ամեն ինչ իրենց հասանելի է, շատ կարևոր է բալանսը ճիշտ պահել։ Ինչ որ առումով կամակորություն չձևավորվի, հա, որ ես սա ուզում եմ, սա լինելու է, որն է քեզ համար այդ սահմանը։ Եթե յուրաքանչյուր ընտանիքում սահմանները շատ տարբեր են լինում, բայց սա շատ կարևոր թեմա է, սա շատ կարևոր պահ է երեխաների համար։ Այսօրվա դրությամբ, եթե այդպես լայն նայենք, նրանք ունեն, հա, հեռախոս, գադջետ, հա, այդպիսի համացանց, որտեղ ամեն ինչ կա, ինչ նրանք կարող են մտածել, գտնել պատասխաններ, մի խոսքով, ամեն ինչ ունեն։ Եվ այդ իսկ պատճառով դա մի առանձին թեմա է, որ ես ու ամուսինս պարբերաբար քննարկում եւ խոսում ենք, որ այնպես չլինի, որ դա կամակորության նշաններ զգանք, որն է թույլատրելին, որը թույլատրելին չէ, ինչը կարելի է, ինչը չի կարելի, ինչն է շատ պետք է կրճատել։ Իսկ սոցիալական հարցում տես, դու ապահոված ես եղել մինչև ամուսնությունը տել, ամուսնությունից հետո էլ, հա, ամուսինը տել բավականին ապահոված է, ու երեխաները սոցիալական առումով ըստ էության որևէ բանի կարիք չունեն, բայց իրենք գնում են դպրոց, իրենք շփվում են տարբեր երեխաների հետ, որտեղ ինչ որ առումով պետք է նաև հավասարություն պահել, ու այդտեղ շատ նուրբ կետ կա, մի կողմից որ քո երեխան հետ չմնա, մյուս կողմից որ շատ առաջ չանցնի։ Դե շատ դժվար է այդ միջինը գտնելը, բայց պիտի կարողանանք այդ միջինը գտնել։ Բայց քեզ համար դա կարևոր է, այսինքն դու կարևորում ես, որպեսզի սոցիալական հարցերում երեխաները չունենան ամեն ինչ եւ դա հակառակ չազդի իրենց վրա։ Միա նշանակ։ Նույնիսկ երկու շաբաթվա ընթացքում, երբ որ դու մի քանի բան ավել ես գնումներ կատարում կամ նրա ցանկությունը իրականացնում, դու զգում ես երեխայի մեջ փոփոխությունը, ձևավորվում է, ինչ-որ բան է ձևավորվում։ Ես քեզ ասում եմ, երկու շաբաթվա ընթացքում ես դու այդ փոփոխությունը զգում, ուր մնաց դու տարիներ շարունակ դա անես կամ չմտածես այդ թեմայի շուրջ։ Դա շատ կարևոր թեմա է այսօր։ Եվ այդ միջինը գտնել, երկուսը միասին պետք է գտնեք, երկուսը միասին այդ ուղին պետք է վերցնեք, երկուսիդ ոչերը պետք է լինեն ոչ, հա, այդ շատ կարևոր է։ Որտեղ է այդ ոչ ասելու սահմանը ու երեխային չկոտրելը։ Երբ որ ես ասում եմ ոչ, ես չեմ կարծում, որ ես նրան կոտրում եմ։ Ոչը ոչը, ինչի՞ պիտի կոտրվի ոչից։ Եթե ինքը ցանկանում է, չգիտեմ, ինչ որ մի հագուստ, հագուստի մասին արի խոսենք, ես ասում եմ ոչ, կոտրվում է։ Եթե մենք ունենք այդ տաբատը եւ այլևս պետք չի տաբատ երկրորդ եւ ուրիշ գույնի, ես ասում եմ ոչ, բացատրությունը տրվում է, իհարկե տրվում է, յուրաքանչյուր բանի ոչին եւ այոյին, բոլոր չի կարելիներին բացատրությունը տրվում է։ Հաճախ դնում ես երեխայի շուրջ այդ սահմանափակումները։ Միշտ եմ դնում։ Եվ ես դրանով չեմ մտածում նույնիսկ, որ ես նրան կոտրում եմ։ Միշտ կան, պարբերաբար կան։ Դու այդ սահմանափակումները դնում ես, որովհետև երեխայի ցանկությունները կարող են անսահման լինել, թե կարծում ես, որ դա հետո իրեն օգուտ է լինելու։ Առաջնահերթ, որ դա մենակ իր համար եմ անում, որ իր համար է լավ լինելու, եւ ի վերջո ամեն ինչ ունենալու մեջ չէ խնդիրը։ Եվ վերջում, երբ որ դու հարցում ես ծննդյան տարեդարձին ինչ կա, կցանկանաս ունենալ, նույնիսկ դա չի կարող դրան պատասխանել։ Դա ամենավատ պահն է, երբ երեխան չունի ցանկություն ձգտում, ինչ որ մի նույնիսկ առարկայական իրի հետ կապված ցանկություն եւ ձգտում, դա պետք է զարգացնես, այ կլինի սա, կավարտես, լավ կգնահատվես, լավ կսովորես կամ չգիտեմ, ինչ որ բաներ, դա էլ քո աշխատանքն է։ Մենք գիտենք, որ դպտանը մենք բոլորս աշխատում ենք, ես աշխատում եմ, հայրիկը աշխատում է, դպրոցը քո աշխատանքն է, այսօրվա դրությամբ դա է քո աշխատանքը, բարի եղիր, լավ կատարիր, եւ արդյունքում այո, մենք էլ կկատարենք մեր այսպես ասված պարտականությունը։ Վերջում ես կարող եմ հարց տալ, ես այդ պատնեշները քանդեցի թե ոչ։ Իմիջիալից այդ պատնեշների մասին, որ ես խոսում եմ, դա վատ բան չի ու ըստ իս չէ, ես վատ բան, այսինքն դա խոսքը ոչ թե այն մասին է, որ դու խաղում ես կամ ինչ-որ բան, այլ ոնեք ես էլ ունեմ այդ պատնեշները ու նորմալ է, այսինքն դրանք մեզ
ինչ որ առումով նաև պաշտպանում են։ Ես չեմ կարող ասել, որ լիարժեք քանդեցիր, որովհետև տես օրինակ կար մի շատ էմոցիոնալ պահ քեզ համար, խոսեցիր այդ մասին, բայց սահման կար։ Ավելին ես օրինակ այդտեղ ունեի հարցեր, բայց հասկացա, որ հնարավոր է քեզ ցավ պատճառի, ես էլ հետ քայլ արեցի, դու էլ չցանկացար, բայց սա այնպես չի, որ բացասական պատնեշա, ինչ որ մեկը կարողանում է իր ապրումների մասին շատ սիրուն պատմել ու դրանով թեթևանալ, մեկ ուրիշի մասին այդ ապրումների մասին պատմելը նշանակում է ցավ ապրել։ Այսինքն ես դրան շատ ըմբռնումով եմ մոտենում, եթե այս տեսանկյունից մոտենանք, կային պատնեշներ, բայց այնպես չի, որ դա վատ է։ Շնորհակալ եմ, Ամալիա, հետաքրքիր զրույցի համար։ Ինձ էլ էր հետաքրքիր ու կարծում եմ, որ լսարանին եւս հետաքրքիր կլինի։ Հետևեք Life Room-ին, բաժանորդագրվեք YouTube-ի իմ ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր թողարկումները։